Մատաղն են ձեզ անայի Կիրակոսյանը եւ Սերգեյ Դանյանը բարև ձեզ։ Բարև ձեզ, մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, սկսում ենք հերթական աշխատանքային շաբաթը, բայց ամառային աշխատանքային շաբաթը։ Այո, մեզ հետ միասին։ Ես 2 օր սպասում ենք, թե երբ պիտի վերջապես գանք, հանդիպենք ձեզ, նստենք ձեր խոհանոցում, ննջարանում, չգիտեմ, օֆիսում եւ սկսենք մեր առավոտը։ Հույս ունենք, որ երեք լավ է անցել վարդավառը, մի կարքին ջրվել է, ով էլ մի քիչ բողոքել է կամ չգիտեմ, մաշուկայից դուրս եկել սելեն ու նորմալ է։ Մի խոսքով լավ օրվանից հետո փորձենք դառնանք մեզ հետ միասին։ Կյանքի յուրաքանչյուր վայրկյան ունի դրական կողմեր, կարևորը դրանք առաջին հերթին նկատելու ունակությունն է։ Այո, դա շատ կարևոր բան է, ասես ասած, ունակությունը տեսնել միշտ դրական է, ինչպես ես եւ Անահիտը։ Այո, տեսնում եմ միշտ դրական հարաբերություն։ Դիմավորեք ամառային նոր օրը ջերմ ժպիտներով շանթի հետ միասին։ Հերատես ու հաջողակ մարտիկ նրանք են, ովքեր աշխատում են իրենցից ավելի խելացնել։ Այո, ես միշտ այդպես եմ, տեսեք, ես միշտ Անահիտի հետ եմ աշխատում։ Ես Սերգեյ հետ եմ աշխատում, բայց Սերգեյ ջան, դու ոնց էլ կարճատես ես, գիտես։ Չէ, ես շատ հերատես եմ։ Լավ, շնորհակալություն կոմպլիմենտի համար։ Մեր օրերում ամենից հարուստ մարդը ոչ թե գումար, այլ տեղեկատվություն ունեցողն է։ Դրանից կարելի է տեսնել, որ բոլոր դրանք, ովքեր որ ամբողջ օրը նստած են ինտերնետում, ըստ երևույթին շատ երջանիկ են։ Բայց ով ունի գումար, նա կարող է շատ արագ տեղեկատվություն է գնել, է Սերգեյ ջան, էլ կա։ Էլ կա, այո։ Իսկ անգործությունը միշտ պարտություն է կրում աշխատանքի առաջ մասնագետները նշում են, որ մարդու ուժը նախ եւ առաջ նրա կենտրոնանալու ունակ ուտամ մեջը հեշտ է կենտրոնանում։ Այո, շատ հեշտ։ Մի հատ կենտրոնացի, այո։ Կենտրոնացել եմ, այո։ Իսկ հաջողության հասնելու համար հարկավոր է հիշել, որ լսելն ավելի կարևոր է, քան խոսելը։ Ես լրացի։ Շատ կարևոր է նաև կանաց համար, այո։ Կանաց շատ են սիրում, որ իրենց լսում են եւ չեն ընդհատում, չէ՞ Անահիտ ջան։ Այո, շնորհակալ եմ։ Խոսած մենք լսենք, այո։ Դե մի քիչ էլ խոսա, խոսա։ Հաջողակ մարդկանց անցած ճանապարհի վերլուծությունը սոցիոլոգներն օգնել են մի քանի ընդհանուր բանաձև կազմել եւ այսպես։ Հարկավոր է անել ավելին, քան ձեզնից պահանջվում է մեկ։ Այո։ Իրականում լավ արված աշխատանքի ու անթերի գերազանց կատարված գործի միջև տարբերությունը հսկայական է, մինչդեռ երկրորդի համար պահանջվող հավելյալ ժամանակն ու ուժերը շատ քիչ է։ Երկրորդը պետք է աշխատել խելամտորեն, ոչ թե ինտենսիվ, այո, ինտենսիվ աշխատողները, բայց որ խելոք չի, ասում են յուղ ես վառում։ Այո, այդ կերպ կարելի է ցանկացած խնդիր սպասվածից էլ ավելի լավ կատարել։ Մի խոսքով հաջողության գլխավոր գաղտնիքը մանրուկների նկատմամբ ուշադրությունն է։ Ուշադիր լինել, նայ, մի փոքր մանրուկ, մի փոքր այդ երաշտություն։ Մենք ինչ կա, որ ասում ենք երաշտություն, բայց արդեն այդ մանրուկը բարձրացնում է դրամատիկը։ Կենտրոնացի մի հատ հիշում ես, առաջի պունկտը կենտրոնացի երաշտություն։ Երաշտություն։ Ահա, լավ աշխարից։ Լսեցինք նաև երաժշտություն, իսկ հիմա անցնենք առաջ Ֆրանսիայի ազգային ժողովը խորհրդարանի ստորին պալատը ընդունել է հայոց ցեղասպանության շղթման համար քրեական պատասխանատվություն նախատեսող օրինագիծ արդեն։ Պատգամավորներին օրինագծին կողմ են քվյարկել միաձայն հավասարության եւ քաղաքացիության մասին օրենքի փոփոխությունը նախատեսում է 45000 եվրո տուգանք եւ 1 տարվա ազատազրկում մարդկության դեմ հանցագործությունների, այդ թվում նաեւ հայոց ցեղասպանության փաստի շղթման համար։ Հիշեցնենք, որ օրինագծի ընդունումը նախագահ Օլանդի նախընտրական խոստումն էր։ Ֆրանսիայում նման օրինագիծ ընդունվել էր նաև 2012 թվականին նախագահ Սարկոզի օրոք։ Այն ժամանակ խորհրդարանի երկու պալատներում անցնելուց հետո նախագահի Սարկոզին չստորագրեց այն։ Փաստաթուղթը օրենքի ուժ չստացավ, ինչը ժամանակ տվեց թուրքական կողմին բողոքարկել այն համանդրական դատարանում, որտեղ էլ արդեն օրինագիծը մերժվեց։ Չգիտեմ, որքանով է ուրախացում դեզ այդ լուրը, համենայն դեպս հիշենք, որ շուտով դարձյալ Ադրբեջանի հետ պատերազմ կսկսվի, անպայման կսկսվի, այո, անպայման։ Այլ ուրերի մասին, Կավե Սալիկի վրա արված սեպագիր արձանագրությունը վերածանելով հնիաբանները կարողացել են մանրամասներ պարզել հին Եգիպտոսի աշխատանքային օրենքների մասին։ Նա ինչ պարզվում է։ Պարզվում է, որ հին Եգիպտոսում աշխատավորներին վճարում էին գարեջրով։ Այո, պատկերացնում եք, այսինքն 5000 տարվա այդ սեպագիր բացելուց հետո պարզել են, որ Եգիպտոսի բուրգերի շինարարության աշխատողները օրական 4-ից 5 լիտր գարեջրի էին վաստակում։ Վաճի, վաճի։ Իսկ այսօր ԱՄՆ-ում նշվում են անկախության տոնը։ Այդ երկիրը զբաղեցնում է 4-րդ տեղ աշխարհի խոշորագույն պետությունների թվում Ռուսաստանից, Կանադայից եւ Չինաստանից հետո։ ԱՄՆ-ի ամենակարևոր առանձնահատկությունն այն է, որ դրա բոլոր 50 նահանգները
գումարած դաշնային կենտրոնը Վաշինգտոնով ունեն սեփական օրենքները։ Ալաբամայում կա խանութ, որտեղ վաճառվում է աշխարհի տարբեր երկրների օդանավակայաններում կորած ու այդպես էլ իրենց տերերին չգտած ճամպրուկները հենց իրենց իրերով սերտիջան։ Իրերով։ Նաև Ամերիկան առանձնանում է նրանով, որ այնտեղ չկա ազգային պետություն։ Այն պետությունը, այսպես ասած, Ամերիկան կազմավորվել է տարբեր ազգերի միաձուլման շնորհիվ։ Ինչի՞ չես ասի նույն Ռուսաստանի եկան որևէ այլ երկրի մասին, Չինաստանի մասին, այդ երկրներում, այսպես ասած, ռասիզմի դրսևորումները ավելի շատ են, քան Ամերիկայում այսօրվա դրությամբ։ Եվ հետո գիտես ինձ, Սերգեյ ջան, Ամերիկան ընդհանրապես առանձնանում է։ Առանձնանում շատ հերրու է, հա, օվկիանոսի ենքո։ Դե ինչ, այժմ ձեր ուշադրությանը կներկայացնենք ԱՄՆ-ի խորհրդանշանական հուշարձաններին, անդրադարձած մոլորակի շուրջ։ Էջը ինչով են գնում։ Չգիտեմ, ամեն ինչ։ Աչքայով կարան գնում։ Աչքեն ո՞նա։ Սենց նստում ես ու գնում ես։ Սենց ինչ ապուշմաներ ես մեկը։ Գիտության շտեմարաններ, փարահեղ ու իմաստուն, խորհրդավոր ու խոհուն, ԱՄՆ-ի ամենահայտնի ու մեծ գրադարանների մասին հաջորդին։ Ամերիկայի ամենահայտնի գրադարաններից մեկը, մեծությամբ 3-րդ ԱՄՆ-ում, Բոստոնի հանրային գրադարանն է։ Շուրջ 23 միլիոն ամենատարբեր նմուշներով հարուստ գրապահոցը հիմնադրվել է 1852 թվականին Մասաչուսեթս նահանգի Բոստոն քաղաքում։ 1879-ին գրադարանը բացեց իր արևելյան Բոստոն մասնաճյուղը, մինչև 1900 թվականը Բոստոնի տարածքում կառուցվեցին ևս 21-ը։ Բոստոնի հանրային գրադարանն առաջինն էր ԱՄՆ-ում որպես մասնաճյուղային գրադարան։ Ստեղծման օրից ի վեր այն բաց է բոլորի առջև, հասանելի է ամենքին, անկախ տարիքից ու ազգությունից, չի պահանջվում անգամ ընթերցողի տոմս։ Գրադարանի յուրաքանչյուր նմուշ, հին թե նոր, ձեռագիր թե տվագիր, հասանելի է ընթերցողին։ Այն գրադարանի տոմսի արկայության դեպքում է միայն թույլատրվում գիրքը տուն տանել։ Ընթերցասերներից զատ ճարտարապետական գլուխգործոց համարվող գրադարանը տարեկան ընդունում է հազարավոր զբոսաշրջիկների։ Բոստոնի հանրային գրադարանի բյուջեն կազմում է 40 միլիոն ԱՄՆ դոլար։ Ելի համասարանին կից է բացվել Բեյնեկեի հազվագյուտ գրքերի ու ձեռագրերի գրադարանը, որն ամենամեծ գրապահոցներից է աշխարհում։ Այն գտնվում է Կոնեքտիկուտ նահանգի Նյու Հևեն քաղաքում։ 1960 թվականին Բեյնեկե ընտանիքի ֆինանսական ներդրումների շնորհիվ սկսվեց գրադարանի կառուցման աշխատանքները։ Այս յուրահատուկ պատերի ներքո պահվում է շուրջ 500 000 հազվագյուտ գիրք ու մի քանի միլիոն ձեռագիր։ Ելի համասարանի հազվագյուտ ձեռագրերի գրադարանը իրեն է ձգում գիտնականների, հետազոտողների, պատմաբանների ու հնագետների աշխարհի ամենատարբեր կողմերից։ Այն այժմ վերանորոգման փուլում է։ Ընթերցասերներին ու գիտաշխատողներին կընդունի միայն 2016-ի սեպտեմբերին։ ԱՄՆ-ում է գտնվում նաև աշխարհի ամենամեծ գրադարանը՝ Կոնգրեսի գրադարանը Վաշինգտոնում։ 470 լեզվով գրված ավելի քան 155 միլիոն նմուշ, որից 68 միլիոնը ձեռագիր մատյաններ, մոտ 3.5 միլիոն ձեռագիր նոտա, 12 միլիոն լուսանկար, 4.8 միլիոն քարտեզներ, միլիոնավոր թերթեր, ամսագրեր, ձայնագրություններ։ Մոլորակի ամենամեծ գրապահոցի պատմությունն այնքան էլ հարուստ չէ։ Շենքը կառուցվել է 1800 թվականի ապրիլի 24-ին, երբ ԱՄՆ-ի նախագահ Ջոն Ադամսի որոշմամբ երկրի մայրաքաղաքը Ֆիլադելֆիայից տեղափոխվեց Վաշինգտոն։ Գրադարանի շենքում պիտի հավաքագրվեին բոլոր այն գրքերն ու տպագրությունները, որոնք անհրաժեշտ կլինեին կոնգրեսին։ Ընդամենը 740 գիրք ու 3 աշխարհագրական քարտեզ։ Աղքատիկ ֆոնդը հասանելի էր միայն նախագահին, կոնգրեսականներին ու սենատի անդամներին, այստեղից էլ անունը՝ Կոնգրեսի գրադարան։ Գրապահոցի ֆոնդի համալրմամբ հետագայում լրջորեն զբաղվել է Թոմաս Ջեֆերսոնը։ 8 տարի անց անգլիացիները զավթում են Վաշինգտոնը, հիմնահատակ արվում է նաև Կոնգրեսի գրադարանը։ Կոնգրեսը մոտ 24,000 դոլարի դիմաց ձեռք է բերում նախկին նախագահ Թոմաս Ջեֆերսոնի անձնական գրադարանը, որը սակայն գրապահոցի այլ գրքերի հետ այրվում է 1851-ի մեծ հրդեհից։ Որոշված էր գրադարանը միևնույնը պիտի կրկին կյանքի կոչվեր։ Շուրջ 169,000 դոլար
տրամադրվում գրադարանի շենքի ու գրապահոցային ֆոնդի վերականգնման համար։ Այսօր գրադարանն ունի 155 միլիոն տպագիր և հնչյունային նմուշ, 18 ընթերցասրահ, 1460 ընթերցասեղանով, 647 միլիոն բյուջե և տարեկան շուրջ 1.7 միլիոն այցելու։ Կոնգրեսի գրադարանից հետո ԱՄՆ-ի երկրորդ կարևորագույն ու մեծ գրադարանը Նյու Յորքի հանրային գրադարանն է։ 53 միլիոն նմուշ, գրքեր ու ձեռագրեր, կտավներ ու արժեքավոր լուսանկարներ, քարտեզներ ու պաստառներ, ինչպես նաև աուդիո և վիդեո ծանագրություններ։ ԱՄՆ-ի մի քանի նահանգներում տեղակայված գրադարաններից օգտվել կարող են բոլոր ցանկացողները, միայն թե պետք է նախապես գրանցվել և անվճար ձեռք բերել գրադարանի տոմս։ Գրադարանում օրական 2 անգամ կազմակերպվում են էքսկուրսիաներ, հետաքրքրասերներին ծանոթացնում են գրադարանի պատմությանն ու գրապահոցի ֆոնդին։ Նյու Յորքի գրադարան կարելի է այցելել նաև անձնական գրքով, հաճելի մթնոլորտում, հիասքանչ պատերի ներքո պարզապես վայելելու ընթերցանությունը։ Գրադարանը, սակայն, ամենահինը չէ Նյու Յորքում, իսկ Նյու Յորքի հասարակական գրադարանի առաջին հովանավորը Նյու Յորքի նահանգապետ Սամուել Ջոնս Թիլդենն էր։ Նա շուրջ 2.5 միլիոն դոլար էր կտակել նոր, շքեղ ու ավելի ընդարձակ հանրային գրադարանի ստեղծման համար։ Հոյակերտ գրադարանի գլխավոր մասնաշենքը շահագործման է հանձնվել 1911 թվականին, գրքերի զարմանալի մեգապոլիսից տարեկան օգտվում է 18 միլիոն ընթերցող։ Այսպիսի բազմաբովանդակ գրադարաններ։ Կենթանները ևս չեն դիմանում ամռան տապին, լսել էիք։ Սանկտ Պետերբուրգի կենդանաբանական այգու բնակիչների համար զովանալու յուրատեսակ տարբերակ են գտել, որոշ կենդաններին օրինակ սառցե տորթեր են տալիս։ Այո, օրինակ կապիկների համար նախատեսված տորթն իրենից ներկայացնում է ջրում սառեցված մրգեր ու բանջարեղեն։ Եվ բանջարեղեններ։ Մենք էլ չենք հրաժարվել օրինակ, հա։ Դա էլ վաճառվում է։ Կապի կապիկից ինչու եմ տարբերում, գրեթե ոչինչով։ Իսկ սպիտակ արջերի սիրած ամառային անուշեղեն է դարձել սառույցի մեջ լողացող ձկներ, երի ձուկա, բայց Եվ բանջարեղենի որոշ տեսակների հետ միասին է համենը համենված։ Սպիտակ արջեր են սիրում դրանք։ Մյուսներին հաճախակի ծողում են սառը ջրով, տեսնես մեր կենդանաբանական այգում ոնց են կենդանաբանական։ Մեր կենդանաբանական այգում էլի շատ լավ նայում են կենդաններին, արխային, մեզանից լավ, Անահիտ ջան, դուք երազներ եք ապրեիր։ Լավ։ Այո, անհոգ և կուշտ։ Գնալով ոչ ազգային ժողով ունեն, ոչ մի բան չունեն, բայց պատկերացնում ես, ոչ մեկ օրենք չի ընդունում, որ ներվայնանան, հարմինիացման, ապրում են անասունի պես։ Մենք էլ ենք անասունի պես ապրում ենք, բայց իհարկե մի քիչ նյարդայնանում ենք։ Գնալով տաքացող մոլորակի կենդանական աշխարհը շուտով կարող է կորցնել իր տեսակներից ևս մեկին։ Խոսքը պինգվինների մասին։ Այո, պինգվինները այս վերջի 85 տարվա ընթացքում այնքան կտաքանա մեր մոլորակը, որ պինգվինները կամաց-կամաց կվերանան, եւ պինգվինաշենը կտաքանա։ Ես առաջարկում եմ բանանել, հանձնաժողով ստեղծել պինգվիների փրկման գործընթացը կազմակերպելու համար։ Համաձայն եք։ Ես կարծում եմ, սա շատ տխուր նորություն է, որտեղ պինգվինները մեղք են։ Իհարկե։ Պինգվինաշեն մուլտֆիլմն էլ ինչ դառնալու է, ինչ որ մուլտֆիլմ, որի դե ճիշտ է, մասին գոնե, բայց գիտես, մենք հայերս գոնե արտագաղթելու տեղ ունենք, մենք Ռուսաստան, բա պինգվինները ուր արտագաղթեն, ապրեն, այո։ Ասում են, թե հնդկական ընտանիքներն ամենաամուրն են, որովհետև հարսանիքի ժամային տեսային տալիս են, ինչ ատրճարակ, իսկ կնոջ ճակատին ամեն թիրախ, բա շանակետ են նկարը։ Իսկ իտալացիների համար սոցիալական կյանքի շարժիչը շփման հմտություններն են, սովորական զրույցը։ Այո, մենք էլ սկսելի կխոսենք այս ամբաղ-զամբաղ թեմաների շուրջ, անպայման, բայց գովազդից հետո, այո։ Գնացինք։ Դե ինչ խոսեցինք կենթայիններից, պինգվիններից, կապիկներից, կոկորդոլիոսներից, եկեք միանանք մեր սիրելի Մարիին եւ տեսնենք թե ինչ ալա։ Էս Վարդավանել Պրծավ, Մարի։ Մարի ջան, բարև։ Բարև ձեզ։ Վարդավանել Պրծավ, հետո ինչ ենք անելու։ Տեղումներ սպասվում են արդյոք, թե ոչ։ Երեկոյան ժամերին, այո, առանձին հատվածներում կդիտվեն կարճատև տեղումներ։ Շատ լավ։ Լավ, Մարի, շատ բարի։ Շատ բարի, Մարի ջան։ Հուսանք ավտոմեքենաներ չեն բարի երեկո։ Այո։ Լսենք օրվա եղանակը։
Շատ լավ, շնորհակալ եմ։ Հանրապետության տարածքում այսօր եղանակը կպայմանավորվի թույլ արտահայտված ցիկլոնի ազդեցությամբ, որը կակտիվանա հատկապես երեկոյան ժամերին։ Շրջաների զգալի մասում երեկոյան սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, իսկ ամպրոպի ժամանակ համուշ գնացում 15-20 մետր վարկյան արագությամբ։ Իսկ օդի ջերմաստիճանն այսօր հետևաբար կնվազի 1-2 աստիճանով։ Արցախում այսօր տեղումների հավանականությունը փոքր է։ Ստեփանակերտում ցերեկը սպասվում է 28, գիշերը մինչև 19 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում նույնպես այսօր էական տեղումներ չեն կանխատեսվում։ Մեղրիում ցերեկը սպասվում է 32, գիշերը 21, Կապանում ցերեկը 30, գիշերը 18, Գորիսում ցերեկը 24, գիշերը մինչև 17 աստիճան տաքություն։ Վայոց ձորի մարզում այսօր սպասվում է առանց տեղումների եղանակ։ Ջերմուկում ցերեկը սպասվում է 20, գիշերը 10, Եղեգնաձոր քաղաքում ցերեկը կլինի 34, գիշերը մինչև 19 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում երեկոյան առանձին բնակավայրերում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, Մարտունիում ցերեկը սպասվում է 21, գիշերը 11, Գավառում ցերեկը կլինի 20, գիշերը 9, Սևանում ցերեկը 19, գիշերը 12 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում նույնպես երեկոյան առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ, Հրազդան քաղաքում ցերեկը կլինի 22, գիշերը 12, Աբովյանում ցերեկը 31, գիշերը 18 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում այսօր սպասվում են տեղումներ, սակայն առանձին հատվածներում։ Արարատի մարզում Արարատ և Արտաշատ քաղաքներում ցերեկը կլինի 32-ից 33, գիշերը մինչև 19 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր և Աղարշապատ քաղաքներում ցերեկը սպասվում է 33, գիշերը 17-ից 18 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում երեկոյան սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, Աշտարակ քաղաքում ցերեկը կլինի 30, գիշերը 17, Ապարանում ցերեկը 22, գիշերը 12 աստիճան տաքություն։ Կարճատև տեղումներ կլինեն նաև Տավուշի մարզում, Իջևանում ցերեկը սպասվում է 28, գիշերը 16, Դիլիջանում ցերեկը 23, գիշերը 12 աստիճան տաքություն։ Լոռու մարզում նույնպես առանձին հատվածներում երեկոյան կդիտվի անձրև և ամպրոպ, Վանաձոր քաղաքում ցերեկը կգրանցվի 22, գիշերը 13, Տաշիրում ցերեկը կլինի 20, գիշերը 11 աստիճան տաքություն։ Շիրակի մարզում տեղումները այսօր կշարունակվեն, Գյումրիում ցերեկը սպասվում է 26, գիշերը 12, Աշոցքում ցերեկը կլինի 20, գիշերը մինչև 9 աստիճան տաքություն։ Մարաքաղաքում այսօր երեկոյան ժամերին առանձին հատվածներում կտեղա կարճատև անձրև, քամին հարավային է 5-10 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 666 մմ սնդիկիսյուն է, իսկ օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 50%, օդի ջերմաստիճանը Շենգավիթում, Կենտրոնում և Ավանում ցերեկը կլինի 31-33, գիշերը 17-18 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքան, ախոսքս փոխանցեմ գործընկերներիս։ Շնորհակալություն, Մարի, դե ինչ քեզ մաղթում ենք, լավ տրամադրություն անկախ եղանակային փոփոխություններից։ Շնորհակալ եմ ձեզ նույնպես, հաջողություն։ Օքեյ, իսկ մենք անցնենք առաջ եւ ինչպես ասում են, լավ ընկերը բարեկամից լավ է։ Այո, հիշենք մեր հաղորդման հովանավորներին։ Մեր հաղորդման հովանավորն է Արցախի Արմենիա հյուրանոցը, Ստեփանակերտի կենտրոնական վերածննդի հրապարակում գտնվող հյուրանոցն իր այցելուներին տրամադրում է հարմարավետ սենյակներ, համեղ ուտեստներ ու բարձրակարգ սպասարկում։ Ավելացրեք ձեր կյանքի անմոռանալի ակնթարթներն Արցախում Արմենիա հյուրանոց, ամրագրման համար կարող եք զանգահարել 047-94-94-00։ Մեր հաղորդման մյուս հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ ձեզ սպասվում են հաճելի ակնկալներ զանազան ակցիաների տեսքով։ Այցելեք Դելտա Կլինիկ և կատարեք բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում, 4 դ սոնոգրաֆիա, սրտի էխոկարդիոգրամա, վարանաձև կեղծ և ճիճվակրության հետազոտություն, այդ ամենը զեղչված գներով։ Դելտա Կլինիկը կօգնի ձեզ պահպանել ու վերականգնել առողջությունը։ Զանգարեք 500-560 և ստացեք որակյալ բուժում, 1000 ենք ասել, հետևեք ձեր առողջությանը։ Իսկ եթե շարունակում է օրվա դեղատոմսը, մեր սիրելի իրջկայի հետ։ Բարի լույս, վերջին շրջանում աշխարհում եւ նաեւ Հայաստանում բավական անհանգստացնող ու մեծ թվերի են հասել զարկերակային ճնշման տատանումներն ու դրանից փոխող վատ հետևանքները։ Ինչի հետևանք կարող է այն լինել եւ ինչ է պետք անել, որպես առաջին բուժօգնություն պարզենք Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնի բժիշկ սրտաբան Քնարիկ Արեստակյանի հետ։ Բարև ձեզ։ Զարկերակային ճնշում ասվածն ինչ է իրենից ենթադրում։ Եթե
Մարդ գոնե մեկ անգամ չափել է իր զարկերակային ճնշումը եւ տեսել է հստակ բարձրացում 140 եւ 90-ի սահմաններում զարկերակային ճնշում կայուն բարձրացում դա արդեն համարվում է զարկերակային ճնշման առաջին փուլ Իսկ եթե մարդ այդ ճնշման ժամանակ իրեն լավ է զգում արդյոք դա բարձրացում է դիտ Շատ լավ հարց տվեցի, քանի որ նման դեպքեր շատ հաճախ են լինում։ Նույնիսկ ոչ միայն 140-ի տակ են իրենց լավ զգում, նույնիսկ լինում են դեպքեր, երբ 200 զարկերակային ճնշման բարձրացում ունեն, բայց միևնույն է հիվանդը ոչ մի գանգատ չի նշում։ Դա շատ հաճախ է լինում։ Իսկ դա այնքանով է վատ, որ պարզապես հիվանդը կարող է ունենալ նույն այդ զարկերակային ճնշման հետևանքով, ինչպես օրինակ գլխուղեղի ինսուլտ, այնպես էլ սրտամկանի սուր ինֆարկտ եւ ինքը չզգա, որ իր մոտ դա զարկերակային բարձրացման հետևանքով է եղել։ Եվ ցավը իրենից նաեւ որ մեզ ազդանշան է տալիս, որպեսզի մենք զգոն լինենք մեր առողջության նկատմամբ։ Իսկ ցավի բացակայությունը միայն մեզ կարող է խանգարել։ Որ տարիքային խմբին է առավել բնորոշ զարկերակային ճնշումը եւ ինչի այն այս վերջին շրջանում ավելի ակտուալ խնդիր դարձել, նորաձև է դարձել։ Երիտասարդացել է այնքանով, որ մարդիկ ավելի զգոն են դարձել իրենց առողջության նկատմամբ եւ միգուցե եւ չափում են իրենց զարկերակային ճնշումը, բայց այն մարդիկ, ովքեր չեն չափել մինչ այժմ, եւս այսօր հորդորում եմ, որպեսզի անպայման վերցնեն իրենց տոնոմետրերը եւ չափեն զարկերակային ճնշումը։ Որպեսզի խոճապի չմատնեն, նշենք նաեւ նորման Նորման համարվում է միջև 139 զարկերակային ճնշումը, բայց եթե արդեն 140-ը ներառյալ կա, դա համարվում է զարկերակային ճնշման բարձրացում։ Իսկ ինչ վերաբերվում է երեխաներին, տարիքային այդ տարբերությունը կարող է լինել, չէ՞ որ զարկերակային ճնշումը ոչ միայն տարիքային կարող է լինել, նաև կապված լինել հարակից օրգան համակարգերի ախտահարումների հետ։ Ինչպես երիկամային կարող է լինել, այնպես մակերիկամային ախտահարումներ բազմաթիվ են պատճառները, որոնք կարող են վերել զարկերակային ճնշման բարձրացում։ Այնպես որ զուտ տարիք նշել, որ այս տարիքին է բնորոշ կամ այն, չեմ կարող, բայց որ տարիքի հետ անոթը կորցնում է իր առազգականությունը եւ նպաստում է զարկերակային ճնշման բարձրացմանը, դա միանշանակ այդպես է։ Ու թերևս բոլոր տարիքներում էլ գանգատները նույնն են լինում։ Այո, հիվանդը գրեթե միշտ, քանի որ ոչ միշտ են ունենում գանգատներ, ունենում են գլխացավի զգացողություն, փսխում կարող է լինել, նաև կարող են լինել գլխապտույտներ, տեսողության խանգարում կարող է առաջանալ հիվանդի մոտ ցավ կրծքավանդակում, քանի որ ծանրաբեռնված աշխատանքի հետևանքով սիրտը անբավարար է արդեն աշխատում եւ անոթները չի կարողանում բավականացնել սրտին եւ նաև կրծքավանդակում ցավ է առաջանում։ Շատ կարևոր է տվյալ պարագայում էխոսրտագրությունը, քանի որ մարդ կարող է երկար ժամանակ ունենալ զարկերակային ճնշում, այդ մասին ինքը չի իմանալ։ Եվ արդեն զարկերակային ճնշումը բերել է եւ պատերի հաստացման, եւ սրտային անբավարարության առաջացման։ Այսինքն մենք կատարում ենք էխոսրտագրություն հստակ պարզելով, որքան է պատի հաստացում եղել։ Մենք վերցնում ենք, չափում ենք պատի հաստացումը, դրանով մոտավոր ենթադրում ենք, դա տարիների զարկերակային ճնշում է, թե առաջացել է մի քանի օր կամ մի քանի ամսվա ընթացքում։ Եվ արդյոք արդեն առկա է տվյալ հիվանդի մոտ սրտային անբավարարություն։ Առաջին բուժ օգնությունը երբ առկա է զարկերակային ճնշում եւ այն 140-ը գուցե մի փոքրել բարձր է։ Տան պայմաններում դեղորայք խորհուրդ չեմ տա, բնականաբար պետք է իմանալ, որտեղից է գալիս պատճառը, փորձել պատճառից։ Իսկ որպես տան պայմաններում չէ հնարավոր անել, կարող են թան օգտագործել, կիտրոնահյութ օգտագործել, թեյեր կարող են օգտագործել հանգստացնող, դրանք բավականին ձևով կարող են օգնել, բայց մի բան է հակացուցված, որը շատ հաճախ կլսենք եւ կհանդիպենք, երբ մարդիկ տագջիրի մեջ են դնում իրենց ստորին վերջույթները, այսինքն ոտքերը։ Միանշանակ դա ցանկացած տարիքում հակացուցված է, որտեղ մարդ չգիտի արդյոք իր ստորին վերջույթներում անոթային խնդիր ինքը ունի թե չունի։ Առավել եւս եթե ծննդաբերած է կամ ունի որոշակի տարիք եւ կարող է անոթը լայնացնել, տագջիրի մեջ անոթը լայնանա եւ այնտեղ լինի տրոմբի առկայություն, որը հետագայում բերի իր արդեն լուրջ բարդությունները, նույնիսկ կյանքին սպառնա։ Այնպես որ նման մեթոդը կատեգորիկ հակացուցված է։ Այդ ամենից խուսափելու համար, որպեսզի մշտական չմտածեք, ինչ անել, ոնց է չեսնել զարկերակային ճնշումը, պարզապես հաճախեք Դելտա կլինիկ, առավել ևս որ մեզ մոտ առաջնային խորհրդատվությունը բոլոր մասնագետների կողմից անվճար է։ Շնորհակալություն, հետևեք ձեր առողջությանը նաև մեր տեղատոմսերի միջոցով, իսկ մենք քիչ անց կրկին կմիանանք։ Մ
Մի փոքր խոսենք Իտալիայի մասին։ Այո, հատկապես որ իտալացիները շատ մոտ են հայերին, ասում են մենք այդ տեմպերամենտով մենք։ Այո, այո, անդասիրակ են մեր նման։ Իտալացիների համար սոցիալական կյանքի շարժիչ ուժը շփման հմտություններն են, սովորական զրույցը։ Անկամ անծանոթ իտալացու հետ կարելի է հետաքրքիր զրույցի։ Եվ ասեմ, որ իտալացիները խոսում են այսպես, բարձր հայերի նման։ Ամեն բարքան էտո։ Ֆելիչտա, իսկ հաղորդակցման հմտությունները որևէ մեկին եկամուտ չեն բերի այդ երկրում, քանի որ այդ հնարքներին ծնե տիրապետում է յուրաքանչյուր իտալացի։ Իտալացիների համար կյանքը ոչ թե վազք է, այլ պահ, որը հենց հիմա բաց թողնելու դեպքում այլևս չես վերադարձնի։ Այդ երկրում մարդիկ ապրում են միշտ ուրախ կյանքով, միշտ։ Եվ այն զգացողությամբ համոզվում, որ այսպես թե այնպես ամեն ինչ կհասցնեն։ Այո, պետք չէ վատպել։ Շտապողականության բացակայությունը իտալացու համար կյանքի առավել բարձր որակի հասնելու ամենակարճ ճանապարհն է, ինչն արագացնում է կյանքի զանազան ոլորտների զարգացումը։ Հարկ է նշել նաև, որ Իտալիայի միջին բնակիչը տարեկան ինչ է ուտում 26 կիլոգրամ մակարոն, բայց եւ այնպես, ասենք, այնքան էլ չաղճիչներից M չափի հագուստ է կերում է, ինչպես ասել եմ Մուսոլինին, ազգը, որը մակարոնը ուտում է հացով, նա անպարտելի է։ Բավական դժվար է գտնել իսկապես դիետապահող իտալացու, այդ պատճառով հնարավոր չէ գտնել տխուր կամ դժբախտ իտալացու։ Ուտում են ինչ ուզում են։ Ուրախ են միշտ այսպես։ Դե ինչ ասեմ, նորմալ հարևաններ ունեն, էլի։ Մենք էլ որ ընդեղ լինենք, մենք էլ ուրախ կլինենք, Ալայի ջան։ Համասունների մեջ ապրում ենք, ո՞նց ապրենք։ Տենց է բան կլինի։ Լավ, այժմ տեղափոխվենք Հայաստան։ Եկանք ստե, այո։ Մեր լավ շրջապատ, այո։ Պարզելու համար, թե ինչպես կարելի է երկրորդ կեսի առավոտ նուրախ ու անմոռանալի դարձնել։ Տարբերակները կառաջարկի մեր կին տղամարտեջը Իրինա Գրչյան Արտուրոսը։ Դե, նախ միջի առավոտը լավ անցկացնելու համար պետք է գիշերը մեր լավ անցկացնես, հետո առավոտ լավ անցնես։ Ամեն մարդու համար մի ձևա դու ալիքները մի փառնիկին տղամարտեջ։ Առավոտը տխուր եւ անհանգիստ է, ուրախ եւ դրական։ Իսկ գուցե արտանալուց անմիջապես հետո բացել պատուհանը եւ մեկ բաժակ թարմ սուրճ խմել։ Պարզվում է, որ սա միշտ չէ, որ օգնում է։ Օրինակ ամերիկացի գիտնականները պարզել են, որ առավոտյան պետք է արթնանալ արևի լույսի շողերի ներքո, այնուհետև համբուրել սիրելի կնոջը։ Իսկ թե ինչ կլինի դրանից հետո, միայն Աստված գիտի։ Եվ ի վերջո ոչ բոլորն ունեն կողակից։ Կողակցի է թե առանց կողակցի, ինչպես սկսել առավոտը, որ այն անցնի շատ լավ։ Լիովին առաջ մարդկանց գրեթե 25%-ն առավոտյան արթնանալիս թուլություն ու վատ ինքնազգացողություն է ունենում։ Կառավարության թե մենք ինչպես կարթնանանք, այստեղ մի փոքր մենք ֆիզիոլոգիական խնդիրների հետ ենք բախվում, այսինքն կախված նրանից, թե մենք ինչպես ենք քնել, որքանով է ուղեղը հասցրել հանգստանալ, սրանք շատ մեծ ազդեցություն ունեն, թերևս սրանք շատերիս համար անգիտակցելի են։ Երբեմն մենք կարթնանում ենք վատ տրամադրությամբ եւ սա սկսում ենք պատճառները փնտրել, գտնել մեր առօրյա կյանքում, բայց իրականում դա մեր մոտիկ առօրյայում չի, այլ դա մեր հեռավոր անցյալում է շատ հաճախ լինում։ Հայերը հանդիպելիս ամանչում են խոսել իրենց հաջողությունների մասին։ Ամանչում են շպտալ, գլուխ գովալ եւ այլն, խոսում են դարդերի մասին։ Ինչպես շատ դեպքերում այս անգամ, նույնպես լավ օրը սկսելու տղամարդկանց եւ կանանց պատկերացումները բոլորովին տարբեր են, ում ինչը կարող է ուրախացնել կամ հակառակը։ Ինձ համար առավոտը լավ է սկսվում, որտեղ ես դրական տրամադրված զարթնում եմ, ընտանիքիս հետ օրը սկսում եմ ու այդ իմ համար ամենալավ բանաձևն է առավոտը լավ սկսելու։ Որ մեկին տեսնում ես, ասում ես բարի լույս։ Տարտնանում ես, մարզանք, լվացվել ու հաց ես ուտում ու հերիք էլ, հետո իշնում ես բակ, ընկերների հետ խաղում ես։ Քնից ելել կոմար բաժություն անել, ինձ թվում է։ Ու կոֆե խմել։ Լավ տրամադրությամբ եմ վերկենում ուղակի։ Մի երգ լսել շատ լավ։ Կամ հետաքրքիր ֆիլմ դիտել։ Ես հենց արթնում եմ, իմ օրը արդեն լավ է սկսվում։ Պետք է բարի նայել բոլոր մարդկանց, արևին ընդունել բարի, ուրախ լինել ամեն ցանկացած օրվա համար։ Առողջ առնվում եք։ Ունեք Bentley, որը բենզինը լցված է, տունը քեզ կապուչինոն կինը բերում տարսախումում է, քո հագուստը վերնաշապիկը հարթուկա դրված է եւ այլն, երեխան գնում է, չեմ անում, մի հատ հատուկ վճարովի կոլեջ, ասում է՝ «Պապա, դինց կտանես, թե ես տաքսիով գնամ» եւ այլն, որոշումը նա գնում է իր բիզնեսը, որտեղ իրան հարգում լսում են եւ այլն, նա իրան զգում է նորմալ մարդ, երջանի։ Այսինքն առավոտյան լավ է։ Առավոտյան լավ ազգում, նույնը։ Կինը արթնանում է, որոշում է՝
ամ ինչ որ սանրված կսված այսօր գնամ Վարշավիրանոց, հա եղունգներս երկայելա պետք է կտրեմ, շորս ոնց որ թե արդեն մուդայիկ չերեք, մի հատ դրվակ տեսա, այնտեղ գույներն ու շան, մի հատ գնամ իմ դերսակի մոտ բաները փոխեմ, հա ինչ կա, հա երեխայիս դասերի համար մի հատ ուսուցչու հետ խոսեմ, ծա եթե ինքը այդ հարցը լուծում է, ինքը իրան լիարժեք հասկում։ Տղամարդիկ իրենց օրը սկսելիս ընդհանրապես տան մտոլորտի հետ կապված, ընդհանրապես դրա մասին շատ քիչ են մտածում, եւ նրանց հիմնական մտածելակերպը ուղղված է լինում ավելի շատ դրսի աշխարհին, քան տան աշխարհին։ Կանանց ինչ որ մաս կա, որոնք նույնպես այդպես են մտածում, այստեղ մենք չենք կարող հստակ դնել եւ միանշանակ ասել, որ տարբերությունները հենց այդպիսին են, բայց հիմնականում կանանց ինչ որ մի մասը ունի նաեւ տան հոգսեր, անկախ այն բանից դրանք իրենք ստացած են, ունեն երեխաներ, ունեն ընտանիք, թե չունեն ընտանիք։ Ինչից սկսել ամեն ինչ, որ ամեն բան լավ լինի։ Գլուխ կոտրուկի նման այս բանաձևը իրականում այնքան էլ բարդ չէ լուծել։ Նախ պահպանեք օրվա ռեժիմը։ Փորձեք քնել միևնույն ժամին, ամեն օր կազմեք հաջորդ օրվա պլանը։ Այդ դեպքում ամեն բան կհասցնեք անել։ Իսկ գուցե համեղ նախաճաշ։ Կանայք օրինակ նախաճաշը կպատրաստեն երեկոյան, տղամարդիկ իհարկե կալարեն, բայց ամեն դեպքում, եթե չկա համեղ նախաճաշ, ապա գոնե ձեռքի տակ պահեք շոկոլադի սալիկներ, առավոտյան այն կօգնի։ Մաքուր պահեք բնակարանը։ Հաճելի է առավոտը սկսել մաքուր բնակարանում։ Աչքերը բացելուց հետո ձեզ կուրախացնի այն, ինչ կտեսնեք։ Թափթփված իրերը, կորցրած բանալին կամ հեռախոսը վատ են ազդում տրամադրության վրա, հատկապես երբ դուք շտապում եք աշխատանքի։ Ցնցուղ։ Սա թերևս եւ կանանց եւ տղամարդկանց դեպքում ամենահաճելի զբաղմունքն է, կամ գուցե հաճելիներից մեկը։ Իսկ եթե ոչ ցնցուղը, ոչ էլ տաք սուրճը ձեզ չի օգնում, ուրեմն առավոտը սկսեք ժամերգության մասնակցելով։ Ցանկալի կլինի, որ հայ քրիստոնյան եկեղեցի այցելի կարողանա ժամանակ գտնել, գոնե մի պահ մտնել առավոտյան եկեղեցի, օրհնություն ստանալ։ Չեք հասցնում եկեղեցի հասնել, հոգ չէ, աղոթեք հենց տանը, ճանապարհին, ամենակարևորը հավատով ու հավատալով։ Տեր, եթե շրթումս իմ բանաս, բերանիմ երկեսե զորթնությունս քո, եւ ըզգորձը ձերած մերոց ուղարայ մեզ Տեր, եւ ըզգորձը ձերած մերոց հաջողյա մեզ, ամեն։ Աղոթքին սովորաբար հաջորդում են ներքին հանգստությունն ու խաղաղությունը, իսկ խաղաղված ներ աշխարը կոգնի, որ լույսը բարի լինի, չէ՞ որ։ Ժողովուրդն ասում է, ինչպես սկսես առավոտը, այնպես կանցնի ամբողջ օրդ։ Փորձեր ցույց է տվել, ինչպես ու ինչով են սկսես առավոտը, եթե կողքից կակին այն էլ ձախ ոտքի վրա արթնացած, ապա ոչ ցնցուղը, ոչ առավոտյան վազքը, ոչ նույնիսկ աղոթքը քեզ չի փրկի։ Այնպես որ արևոտ դարձրեք կնոջ առավոտը եւ բարի կլինի նաեւ ձերը։ Ահա մեր գործընկերները ներկայացրեցին ինչպես սկսել արևոտ։ Արևոտը ուրախ, իսկ մեզ մոտ այս պահին գովազդ է։ Հա։ Այսօր հայկական կինոյի լեգենդ Մհեր Մկրտչյանի, նույն ինքը Ֆրունզիկի ծննդյան օրն է։ Չնայած նա մեզ հետ չէ մեր կողքին չէ, բայց նրա խաղացած դերերը, նրա ֆիլմերը։ Կինոները ամենայնտեղս կա եւ կարծես թե միշտ նա ապրում է, այո։ Դե ի՞նչ այդ լեգենդի ուրախ տխուր մարդու մասին, հենց Մհեր Մկրտչյանի մասին է մեր այսօրվա ֆենոմեն էջը։ Որը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը մեծ սիրով, մենք ենք նայում։ Հաճույք։ թվականի հուլիսի 4-ին ծնվեց ԱՄՆ-ի անկախության հռչակագիրը։ 1865 թվականի նույն օրը լույս տեսավ Ալիսան հրաշքների աշխարհում գիրքը։ Իսկ 1930 թվականին նույն օրը Հայաստանում ծնվեց 20-րդ դարի մեծագույն արտիստը Ֆրունզիկ Մկրտչյանը, որ հետո պիտի դառնար Մհեր Մկրտչյան, շատ ավելի հետո մեր Ֆրունզը, ում շնորհիվ Հայաստանը հետագայում պիտի ճանաչեին նաև Ֆրունզիկի աչքերով։ Раз, два, три, четыре, пять и... Հայրը մուշեղը, մշեցի էր, մայրը սանամը, վանեցի, ինքը գյումրեցի, առաջնեքն ընտանիքում, որտեղ ծայրը ծայրին հազիվ էին հասցնում։
ծնողները մեծացել էին մանկատանը, բայց կյանքում հակապատկեր էին։ 4 երեխայի հոգսը հոգալու համար մայրը աման էր լվանում տեքստիլ կոմբինատում, այն ժամանակ, երբ հորը 10 տարով դատապարտել էին 5 մետր քաթան գողանալու համար։ Հայրը կոպիտ էր, երբեմն ծեծում էր երեխաներին, դեմ էր դերասանությանը, ուզում էր, որ որդին նկարիչ դառնա, և ստիպում էր ժամերով պարապել։ Առաջնեկի անունը դրեցին Ֆրունզ, ի պատիվ խորհրդային Հայաստանի զորավար Ֆրունզեի։ Ու չնայած մայրը անընդհատ պաշտպանում էր որդուն, բայց նա էլ չէր կարող պատկերացնել, որ իր ինքնամփոփ չխոսքան ու միայնություն սիրող տղան մի օր դառնալու է դերասան։ Ինքնամփոփ չշփվող, միշտ միայնակ ու սեփական քթից բարթույթավորվող Ֆրունզիկը մի օր բոլորիս գաղտնի ընդունվում է թատերական փոքրիկ խմբակ։ Ես մանկություն չեմ ունեցել, մանկապարտեզ չեմ տեսել, բակ չեմ տեսել, ես տեսել եմ միայն թատրոն։ Ու այստեղ նա հայտնվում է ուրիշ աշխարում, որն իրեն ավելի հարազատ էր, որտեղ ինքն ավելի հանգիստ էր։ Այդ խմբակից հետո նա անգամ մոռացավ իր մեծ քթի ու բարթույթների մասին։ Ավելին, սկսեց հումորներ անել, սիրել իրեն ու նաև իր քիթը։ Ինձ սկսեց անհանգստացնել ոչ թե այն, թե ինչու է իմ քիթն այդքան մեծ, այլ թե ինչու են մյուսների քթերն այդքան փոքր։ Իսկ հայրը շարունակում էր կտրականապես դեմ լինել դերասանությանը, այն համարելով անպատվաբեր գործ, բայց բավական էր մեկ անգամ տեսներ որդու խաղը, որ հասկանար, Ֆրունզիկը դերասան չի դառնալու, նա ծնվել է դերասան։ Երբ հորս տեսա դալիճում, շատ էի հուզվել, նաև վախեցել։ Այդ օրը շատ ուշ եկավ տուն, արդեն քնել էի։ Ինքն էլ քնել էր ոտքերիս տակ, իսկ առաջան ասաց. «Ապրես տղաս, շատ լավ խաղացիր», համոզիչ էր։ Հայրն արդեն դեմ չէր որդուն ու պատրաստ էր անգամ գնալ որդու ներկայացումներին, բայց այս անգամ էլ հանգամանքները դեմ դուրս եկան, սկսվեց երկրորդ համաշխարհային պատերազմը։ 10-11 տարեկան տղա էի, թաքնվել էի նստարանի տակ, մի զինվոր էլ ծխում էր, սպասում էի, որ դեն էտի մնացորդը, վերցնեմ ծխեմ, մեկ էլ ռադիով հայտնեցին, պատերազմը սկսվեց, զինվորը դեն նետեց մնացորդն ու գնաց, ես վերցրեցի ուրախ ծխում ու մտածում էի, ինչ լավ բան է պատերազմը, հետո պիտի հասկանայի պատերազմի դառնությունը։ 1945-ից 46 թվականներին սովորեց ու ավարտեց Մրավյանի անվան թատրոնի գիծ ստուդիան, իսկ 1947 թվականին ընդգրկվեց նույն թատրոնի հիմնական խմբի մեջ։ Այս թատրոնում Ֆրունզիկը խաղացել է տասնյակից ավելի մեծ ու փոքր դերեր, ցուցաբերելով իր տարիքի համար անսովոր վարպետություն։ Մարդիկ սկսեցին Գյումրիում ճանաչել Ֆրունզիկին, ավելին, եկավ այն ժամանակը, երբ Գյումրին միայն Ֆրունզիկից էր խոսում, և ներկայացման գնում էին միայն Ֆրունզիկի խաղը դիտելու։ Թատերական ինստիտուտը Ֆրունզիկին ընդունեց գրկաբաց, ընդունվեց առանց քննությունների, միանգամից երկրորդ կուրս ու միանգամից մեծ դերեր, և բոլոր խաղացած դերերն էլ մեծ հանդիսատես էր ունենում, սկզբում նա խաղում էր միայն կատակերգակ դերեր, երազելով ավելի լուրջ ու դրամատիկ դերերի մասին, բայց ավելի լուրջ ու տխուր պետք է լիներ իր կյանքի խաղը։ Մեծ դերերին հաջորդեցին մեծ բեմերը, ֆիլմերն ու հյուրախաղերը։ Ընդամենը 27 տարեկան երիտասարդ այդ դերասանն արդեն լավ հայտնի է երևանյան հանդիսատեսին, այսպիսին է տաղանդի ուժը։ Մկրչյան իսկապես ծնվել է բեմի համար, նա Հայաստանի ամենախոստումնալից դերասաններից մեկն է, Մհեր Մկրչյանի ստեղծած կերպարները շոշափելիորեն կյանքային են, հագեցած են հումորի հիանալի զգացողությամբ։ Հյուրախաղերից մեկի ժամանակ Լիբանանում բոլորին արդեն հայտնի Ֆրունզիկին տեղի հանդիսատեսը կանչում էր Մհեր, որը թարգմանաբար նշանակում է արև մարդ, ու այդուհետ նրան այդպես սկսեցին կանչել նաև ընկերները, ծանոթներն ու անծանոթները, և Ֆրունզիկ Մկրչյանը դարձավ նաև Մհեր Մկրչյան, երկու անվամբ, երկու անձնագրով։ Հետո ինչ որ հետագայում պիտի կորցներ երկու անձնագիրն էլ, և առանց անձնագրի անգամ մեկներ ուր ցանկանար, օդանավակայաններում նրանից անձնագիր չէին պահանջում։ Կյանքն ամեն րոպե, ամեն վայրկյան թատրոն է։
1953 թվականին Ֆրունզիկը տեղափոխվեց Սունդուկյանի անվան թատրոն, որին զուգահեռ սովորում էր Գեղարվեստատեսական ինստիտուտում։ Սունդուկյան թատրոնում նա աշխատեց մինչև 1988 թվականը, կերտելով մի քանի տասնյակ անմոռանալի դերեր։ 1959 թվականին Ֆրունզիկն իր երկրպագուներին ողջունեց նաև էկրանից։ Ռեժիսոր Համասի Մարտիրոսյանը նրան հրավիրեց նկարահանվելու 0199 կարճամետրաժ ֆիլմում, որտեղ էլ մհերը ստեղծեց մի այնպիսի կերպար, որից մինչև այսօր էլ ցիտում են հատվածներ։ Ժողով է։ Այդ ֆիլմից հետո սկսվեցին նկարահանումների առաջարկները։ Ես գիտեմ, որ Մհեր Մկրտչյանի բոլոր դերասանական գյուտերն ու մանրամասները ծնվում են իր հոգու պահեստից։ Մի պահեստ, որտեղ նա մանկուց տպավորվող զգայուն խելացի երեխան, պատանին երիտասարդը կուտակել է և այժմ շռայլորեն ծախսում է իր արվեստում։ Ու այդպես Ֆրունզիկը դարձավ Արսեն նվագախմբի տղաները ֆիլմում «Գասպար» Երանգյունիում, «Իշխան» «Մենք ենք մեր սարերում», «Հայրիկ» «Հայրիկ» ֆիլմում, «Ամիրո» «Նահապետում», «Գրիգորի աղա» «Կտորմը» երկնքում, «Իսայի» «Խաթաբալայում», «Ամենաբարի» «Փոստատար Նիկոլը» «Հին օրերի» երգը ֆիլմում և «Ռուբենը» «Մեր մանկության տանգոյում»։ Դերասանը պիտի կարողանա ամեն ինչ խաղալ։ Դերասանը ներկայացնում է մարդուն, իսկ մարդու էության մեջ և լացկա, և ծիծաղ, և հումոր։ Հետո եկան Հայաստանից դուրս ճանաչում ձեռք բերելու տարիները։ Կովկասի Գերուհի, Այբոլիտ 66, Միմինո, Ալիբաբան և 40 ավազակները։ Ուկրաս такую девушку. Спортсменку. Комсомолку. Я возвращаю мою жену, потому что она не оправдала мои надежды и счастливой семейной жизни. Извините, я думаю, что я один. Я сейчас там так хохотался. Сколько лет живешь в Москве? Не научился правильно говорить. Эх ты. Русский язык такой богатый. А я человек бедный. Այս ֆիլմերում խաղացված դերերը գնահատվեցին պետական բարձր պարգևներով, և որքան պայծառ էր նրա ստեղծագործական կյանքը, նույնքան անարև էր անձնականը։ Նրա առաջին սիրո անունը Ջուլիա էր, սակայն Ջուլիայի ծնողները դեմ էին իրենց աղջիկա ու անհայտ գյումրեցի երիտասարդի միությանը։ Հետո 1950-ականների կեսերին հանդիպեց Դոնարա Մկրտչյանին, աղջիկը Լենինական էր եկել թատերական ինստիտուտ ընդունվելու։ Երիտասարդ դերասաններն ամուսնացան ու սկսեցին միասին աշխատել։ Նրանց առաջնեկը Նունեն էր, շուտով ծնվեց նաև որդին՝ Վահագնը, երբ թվում էր, թե դերասանի երջանիկ ընտանիք ունենալու երազանքը իրականացել է, պարզվեց՝ կինը հիվանդ է։ Սկզբում նրանց տան մթնոլորտը ծանրացավ կնոջ խանդի տեսարանների պատճառով։ Դերասանը ներկայացումներից կամ նկարահանումներից հետո չէր ցանկանում տուն վերադառնալ։ Կնոջ հիստերիաներն ու սկանդալներն օրեցօր ուժգնանում էին։ Այսպես շարունակվեց այնքան, մինչև դերասանը դիմեց բժիշկներին, ովքեր կնոջ մոտ հայտնաբերեցին շիզոֆրենիա, որը փոխանցվել էր ժառանգաբար, և այդպես էլ ոչ մի բժիշկ չկարողացավ օգնել նրան։ Սակայն ամենածանր հարվածը դեռ առջևում էր, որդու Վահագնի մոտ նույնպես հայտնաբերվեց մոր հիվանդություն։ Նրան բուժելու բոլոր ջանքերն ապարդյուն էին։ Մհեր Մկրտչյանի կյանքը կարճ ժամանակով գունավորվեց, երբ նա ամուսնացավ Թամարե Հովանիսյանի հետ։ Այս ամուսնությունն էլ, ավաղ, երկար չտևեց։ Մի անգամ Մհերն ինձ հարցրեց. «Սիրում ես ինձ»։ Ասացի «Այո»։ Ասաց, որ մեռնեմ, ավելի շատ կսիրես։ Եվ այդպես էլ եղավ։ Thank you.
Երազանքներից կատարվեց միայն մեկը՝ թատրոնը, արտիստականը, այն էլ մեծ ջանքերի ու քաշքշուկների գնով։ Վերջին ներկայացումը Հացթուխին կինը պիեսը դարձավ արտիստի Կարապի երկը իր իսկ թատրոնում, սակայն երբ այլևս չկար Ֆրունզիկը, չեղավ նաև թատրոնը, անգամ բեմը գողացան տարան, այդպես մինչև 2002 թվականը, երբ որոշվեց այն վերաբացել ու վերաբացվեց 2004 թվականին Մհեր Մկրտչյան արտիստական թատրոն անվամբ։ Ֆրունզիկի հիմնած թատրոնում ամեն ինչ հիմա այլ է, բայց նույնն է ձեռագիրը։ Ամեն տարի հուլիսի 4-ին մեծ արտիստի ծննդյան օրը ավանդույթի համաձայն արտիստական թատրոնում բաց դռների օր է, երկու ներկայացում, երկուսն էլ անվճար, չէ՞ որ Ֆրունզն էր ասում. «Քանի դեռ ինձ հիշում ու անունս տալիս են, ես դեռ ապրում եմ»։ Իսկ նրան հիշելու առիթներ միշտ կգտնվեն։ Ախոչիշ կամֆետ կուտա։ Կանեշտե։ Նոթո։ Ես սարում եի, ճիշտ է։ Հետո որ կարկուտեր գալիս, ես սարում եի, ճիշտ է։ Հետո որ ոչխարներն եկան, ես էլի սարում եի, իսկ դու չկայիր, ճիշտ է։ Հետո որ մորթեցիք, դու վերկացել եկար, ճիշտ է։ Հետո մորթելուց հետո եկար։ Հե, սկզբից գայիր, գայիր ասեր մի մորթեք, որտեղ էիր, գայիր չթողնեիր։ Я отсюда никуда не уйду, пока вы не дадите свое согласие. Մենք չլենք նա ինչ դիլլեր։ Հավոց շուտ գորպին հակցուր, հելե հարցուր թե ինչու։ Ինչու։ Հետս դիտանիմ, թող բոլորը տեսնեն, որ գորպին դիլություն կնեն։ Тогда ему будет приятно. Я буду чувствовать, что мне тоже приятно. А ты говоришь прямо. Բոլորդեն վերցնել եք ուզում։ Մարդիկ իրար լավություն են ուզում անել։ Աստված այդպես է ստեղծել մարդուն։ Դրա բնական պահանջ ունեն։ Դե արեք էլի, դրանից էլ հեշտ բան։ Մի օր, երբ նրան հարցրին, թե ինչու է գիշերը փողոցում միայնակ քայլում, նա զարմացավ։ Ինչու մենակ, կատուներն ու շներն էլ են ման գալիս, այնպես որ ես մենակ չեմ։ Իր լավ ու վատ օրերի լավագույն ընկերը մի խամաճիկ էր, որն այսօր էլ պահվում է Գյումրիի Մհեր Մկրտչյանի տուն-թանգարանում։ Այնտեղ է նաև որդու նկարած հոր դիմանկարը, նոպայի պահին։ Երկու ամուսնություն, երկուսն էլ անհաջող, երկու երեխա, երկուսն էլ… Աղջիկը մահացավ ավտովթարից, իսկ տղան ժառանգել էր հոր նկարելու շնորհքը և մոր հիվանդությունը, որն անբուժելի էր և անբուժելի դարձրեց Ֆրունզիկի ցավը։ Դոնարան մահացավ 2013 թվականին, 70 տարեկանում, Սևանի հոգեբուժարանում ապրելով ուղիղ 20 տարի։ Դրանից 20 տարի առաջ, 1993 թվականի դեկտեմբերի 29-ին, 63 տարեկանում, Ֆրունզը միայնության մեջ օղու շշի ինկերակցությամբ ցուրտ և դատարկ տանը մահացավ։ Մենք ճանապարում էինք Ֆրունզին ալրոտ ձեռքերով, և այդ այլուրիս պատրաստված թխվածքներն այդ ամանորին մի տեսակ դառնահամ էին ուրախ մարդու տխուր վախճանից։ Երբ ինքս ինձ հարցնում եմ, կարող եմ իմ կյանքը այլ ձևով դասավորել, պատասխանը չեմ գտնում։ Հետաքրքիր է, եթե տեքստիլ գործարանի ակումբը մեր տան կողքին չլիներ, եթե ես հեռու լինեի։ Երեխա ժամանակ ակումբի ներկայացումները նայում էինք դալիճի դռան բանալու անցքից։ Ես հիշում եմ, թե ինչ տարապանք էր դա, հոգիներս դուրս էր գալիս։ Քրտինքի մեջ կորած մենք նայում ու նայում էինք բանալու անցքից, այդպես էլ ոչինչ չհասկանալով։ Իսկ երբ դալիճի ծափահարություններից հետո դուռը բացվելով չրխկում էր մեր քիթ ու մռութին, մենք գետնին թավալված հասկանում էինք միայն մի բան. ներկայացումը վերջացավ։ Մի Ֆրունզ, մի Հայաստան։ Спасибо тебе за всё. Ирина Мкрчян, Снежана Чалян, Аравота Шантум. Мы ещё увидимся. Я так думаю. Ահա եւ ավարտվեց միշտ ժպիտ պարգևող, բայց թաղծոտ աչքերով մեր լեգենդի ֆենոմենը։ Իսկ մեր եթերում գովազդը։ Գնացինք։ Իսկ այժմ կխոսենք առողջության մասին։
Ինչ միջոցներ կարելի է ձեռնարկել, երբ խնդիրներ ունենք օրգանիզմի հետ կապված, ունենք ոտքերի ցավեր, սրտի հետ կապված խնդիրներ, այս բոլոր հարցերի պատասխանը մենք իմանանք մեր սիրելի հյուրերի օգնությամբ, շտապեմ ներկայացնել մեր հյուրերն են ԻՄԱ բժշկական կենտրոնի նյարդաբան Դիա Զուբալովան, բարև ձեզ, ինչպես նաև սրտաբան Դիանա Արզումանովան, բարև ձեզ, բարև ձեզ. Այդ իկին լինա, հետաքրքիր է, առհասարակ շատերն են դժգոհում ոտքերի ցավից, տորինվերջույթների ցավերից, դա կապված է եւ նակրուսկաների հետ եւ այլն։ Ինչից է առաջանում առաջին հերթին եւ ինչպես պայքարել դրա դեմ։ Նախ ասեմ, որ ոտքերի ցավը իհարկե դա բավական տարածված գանգատ է դիմելության ժամանակ բժշկին։ Եվ իհարկե ոտքերը իրենք ստորին վերջույթները մեզ համար շատ մեծ դեր են կատարում, ի վերջո իրենց վրա դրված է մեր ամբողջ մարմնի կրելու, այո, այդ պատասխանատվությունը եւ տեղաշարժվել է եւ կուզենայի ասեի, որ ոտքերը պետքա շատ սիրել, խնամել եւ շատ հետեւել, որպեսզի հետագայում չլինի խնդիրներ եւ ավելի մեծ տարիքում չառաջանա խնդիրներ, որոնք հետ դարձելի չեն։ Որն է ցիել եւ խնամել։ Այո, այսօրվա մեր հենց նպատակը գալու դա է։ Եվ իհարկե դա ոչ միայն բժշկական խնդիր է, այլ նաեւ էսթետիկական, նամանավանդ ամառը մեր կանայք իհարկե շատ սիրում են, որ բոլորը ուզում են սիրուն ոտքեր ունենալ։ Նախ ասենք, ինչ պատճառներ կարող է լինել, հա, ցավի պատճառներ ստորին վերջույթներում։ Դա կարող են լինել եւ խնդիրներ կապված ողնաշարի հետ, որոնք ճառագայթում են ցավը դեպի ոտքեր, այսինքն նյարդային ցավ կարող է լինել։ Կարող է լինել ցավը կապված հոդերի հետ, որը էլի խնդիր է։ Ցավը կարող է լինել մկանների հետ կապված, ոսկրերի հետ կապված, այսինքն այն, ինչից բաղկացած է մեր ոտքերը, կոպիտ ասենք, եւ անոթային խնդիրները, անոթային հիվանդությունները եւ երակների եւ զակերակների հետ կապված իհարկե։ Իհարկե առաջնային, որպեսի մենք պարզենք, որտեղից է ցավը գալիս, դա շատ կարևոր է հիվանդի հետ զրույցը, հիվանդի գանգատները, ինչ գանգատները պացիենտը ներկայացնում, եւ միայն ցավը չի, որ դա իհարկե այդ կորիզը ցավն է ներկայացնում, բայց բացի ցավից կան նաեւ կողմնակի բոլոր մյուս գանգատները, որոնք մեզ կողմնորոշում են, որ ուղղությամբ տանենք հետազոտությունը, ինչ գանգատներ պետք է։ Օրինակ հոդացավերի ժամանակ սահմանափակվում են շարժումները հոդերում, օրինակ վերցնեք ծնկան հոդը, հա, սահմանափակվում է շարժումները, բորբոքային պրոցեսների ժամանակ կարող է լինել տեղային այտուց, կարմրություն, տեղային ջերմաստիճանի բարձրացում, օրինակ հոդի շրջանում, հա, նյարդային ցավերի դեպքում մենք ունենում ենք նաև զուգակցված ցավեր գոտկային հատվածում, օրինակ ողնաշարի, եւ այդ ցավը ճառագայթում է դեպի ոտքերը, և ուղեկցվում է նաև թմրածության զգացումներով, տարբեր ուղղությամբ, դա կարող է լինել ոտքի առաջնային մակերեսով, երկրորդ հետևի կամ կողմնային, որը էլի մեզ հուշում է, որ մակարդակից է ողնաշարի գալիս խնդիրը։ Նաև կապված ոսկրերի հետ, դա կարող է լինել զուտ ոսկրային պաթոլոգիա, ինչ-որ ախտահարումներ եւ օնկոլոգիական պաթոլոգիաներ, եւ կարող է լինել օրինակ ոսկրերի խտության պակասի ժամանակ, որը մենք ասում ենք օստեոպարոզ, եւ շատ հայտնի է հիմա մեր պացիենտների, մեր ժողովրդի մեջ, որտեղ շատ է խոսվում դրա մասին։ Օրինակ անոթային պաթոլոգիաների մասին, դրանց մասին ավելի մանրամասն կխոսի իմ կոլեգան, չեմ ուզում խորանամ, որտեղ ավելի մանրակրկիտ ինֆորմացիա կստանաք։ Մյուս խնդիրները կարող են լինել օրինակ հարթաթաթությունը, հա, որը էլի կարող է առաջացնել ցավեր։ Հնարավոր է նաև օրինակ ֆիզիկական այդ գերծանրաբեռնվածությունը, երկար ոտքի վրա կամ Գրեթե բոլորի մոտ այդ խնդիրը կա, ասենք անցկացում են ամբողջական օրը, երեկո ան գալիս է, ասում է, ոտքերիս ցավից։ Այստեղ մենք պետք է տարբերակենք, մենք ունենք խնդիր պաթոլոգիայի հետ, թե ունենք խնդիր զուր գերհոգնածության հետ, այո։ Ոնց տարբերենք դա։ Իհարկե գանգատների տևողությունը, օրինակ նույն երակային հիվանդությունների մասին, որ բժշկուհին կխոսի, երեկոյան է ցավերը, երկար ոտքի կանգնելու վրա լրիվ բնորոշ է։ Մեզ այս դեպքում օգնում են նաև ինստրումենտալ հետազոտությունները, իհարկե, որոնք մենք կատարում ենք։ Դա օրինակ հոդերի սոնոգրաֆիկ հետազոտությունն է, ուլտրաձայնային հետազոտությունը, որը մեզ ցույց կտա, ինչ վիճակում են մեր հոդերը, հա, եւ ունենք թե չէ խնդիրներ, արտրոզներ, արտրիտներ եւ տարբեր դիագնոզներ ենք ունենում։ Օրինակ ստորին վերջույթների համար դուպլեքս հետազոտությունը անոթային պաթոլոգիաները հայտնաբերելու համար, նյարդային ցավերի համար կարող ենք կատարենք էլեկտրոնեյրոմիոգրաֆիկ հետազոտությունը, ողնաշարի հետազոտություններ, որ տեսնենք ունենք թե չէ պաթոլոգիա, եւ իհարկե կլինիկան եւ հետազոտությունները մեկտեղ մեզ կարող են պատկեր տալ, որ ուղղությամբ մտածել։
Նաև օստեոպարոզի ժամանակ կատարում ենք դենսիտոմետրիա եւ ես ուզում եմ նշեմ, որ այդ բոլոր հետազոտությունների ծավալը իմաբժշկական կենտրոնում հնարավոր է կատարել։ Ուղղակի պետք է լինելու նախապես գրանցվել եւ հետազոտական կենտրոն, այո, 50-50 եւ հրապարակում եք տեսնում ենք մեր էկրաններին, այո։ Իսկ այս պահին ավելի լավ է բժշկուհի խոսենք հենց անոթային խնդիրների մասին։ Մեր օրգանիզմի անոթները, խոշոր անոթները բաժանվում են երկու խմբի՝ զարկերակներ եւ երակներ։ Ուստի եւ հիվանդությունները տարբերակենք, բաժանենք երկու խմբի՝ երակների հետ կապված պաթոլոգիան եւ զարկերակների։ Ամենատարածվածը, ամենաանհանգստացնողը եւ ամառային եղանակին սրվող հիվանդությունը դա երակների վարիկոս լայնացումն է եւ քրոնիկ երակային անբավարարությունը։ Դա երակների անդառնալի կոպիտ փոփոխությունը եւ երակները լայնանում են, դեֆորմացվում են եւ դրա հետեւանքով առաջանում են արյան շրջանառության որոշակի խանգարումներ, իրանց հետագա բարդություններով, հետևանքներով։ Դա տարիքային բան է, թե բոլորի մոտ կարող է լինել։ Հիմնականում առաջանում է 30-40 տարեկան հասակում, ժառանգական նախատրամադրվածություն ունեցող անձանց մոտ։ Հիմնականում, այո, մեծ դեր ունի ժառանգական ֆակտորը, քանի որ շարակցական հյուսվածքի ամրությունը նույնպես ժառանգական փոխանցվող ֆակտորը։ Հիմնականում տուժում են կանայք, քանի որ հորմոնային ֆոնը կանանց մոտ նպաստող է այդ հիվանդության զարգացմանը, ինչպես նաև կներեք, հղության ընթացքում հորմոնային ֆոնի փոփոխություններն են նպաստում այդ հիվանդության զարգացմանը, եւ սկզբնական փուլում այս հիվանդությունը կարող է ցավով չարտահայտվել։ Արտահայտումը թեթևակի այտուցներով օրվա երկրորդ կեսին, երբ որ հիվանդը երկար ոտքի վրա կանգնելուց հետո թեթևակի այտուցներ են լինում, որոնք դեպի առավոտյան ժամեր անհետանում են։ Հետագայում հիվանդությունը խորանալով իհարկե միանում է նաև ծանրության զգացողությունը, ցավի զգացողությունը։ Ցավը ավելի շատ բնորոշ է սրունկների հատվածում, սրունկների հետին մակերեսին, ձկնամկանի շրջանում, եւ նաև բնորոշ է գիշերային ժամերին սպազմերը, կծկումները մկանների։ Իսկ հնարավոր է այդ ամենը կանխել մինչեւ սրացումը հիվանդության, այսինքն երբ դեռ չի եկել այդ ամենահավոր բանը։ Մարավանդ, եթե գիտես, որ դու ունես ժառանգական ինչ-որ, պետք է հեռացնել այն բոլոր ֆակտորները, որոնք նպաստում են երակներում ճնշման բարձրացմանը։ Դա երկար կանգնելն է, երկար ոտքի վրա առանց քայլելու կանգնելը։ Քայլելը ընդհակառակ ավելի լավ է, օգնում է։ Այդ ընթացքում աշխատում է մկանային պոմպը, արյունը մղում է, օգնում է արյունը դուրս գա, իջնում է երակային ճնշումը։ Երկար ոտքի վրա կանգնելը, նստած դիրքը, երկար անհարմար նստած աշխատանքը, բոլոր այն հիվանդությունները, որոնք նպաստում են ներվորովայնային ճնշման բարձրացման եւ դրա հետեւանքով նաեւ ոտքերում ճնշման բարձրացման, դա օրինակ ասթման է, երբ որ մարդը շատ հաճախ հազ է ունենում, ալերգիաները, երբ որ փրշտոցների ժամանակ նույնպես բարձրանում է ներվորովայնային ճնշումը, երկարատև փորկապությունները, այդ բոլոր ֆակտորները, նաև նպաստող գործոններից է շոկը եւ տաք ջուրը։ Այն մարդիկ, ովքեր չարաշահում են տաք բաղնիկները, սաունաները, երկար զագարն ընդունում արևի տակ երկարանում, նրանք նույնպես հայտում են ռիսկի խմբում։ Հարկավոր է նաև հետևել սննդակարգին, թարմիրք բանջարեղեն շատ օգտագործել, քանի որ երակների պատի ամրությունը, ընդհանրապես շարակցական հյուսվածքի ամրությունը ապահովող կարևոր գործոններից մեկը վիտամին C-ն է, որը մեծ քանակությամբ պարունակում է հենց թարմիրք եւ բանջարեղեն։ Դա իսկ եթե դու այնուամենայնիվ այդ խնդրը արդեն ունես, բայց դեռ չի զարգացել։ Այսինքն այն էտապում է, որ պետք չէ դեռ վիրատել, ինչ պետք է։ Այս հիվանդության բուժման հաջողությունը ուղղակի կապի մեջ է այդ հայտնաբերման փուլից։ Վաղ փուլերում, այստեղ ես նկար ունեմ, պատկերավոր, որ ավելի պատկերացնենք, հա, վաղ փուլերում դա անոթային աստղիկներն են, ապա ռետիկուլյար վարիկոզը, որը այդքան էլ վտանգավոր չէ, որը ենթարկվում է դեղորայքային բուժման, եւ թեթևակի միջամտություններ կան, որ կարելի է սրանց կանխել։ Այո, հետագայում արդեն, եթե չհետևենք, զարգանում է վարիկոզ լայնացումը, ենթամաշկից արդեն երևում են լայնացած, դեֆորմացված երակները։ Այստեղ այս փուլից սկսած արդեն մենք ունենք թրոմբոզների վտանգ, լուրջ բարդություններից մեկը երակային անբավարարության վարիկոզ լայնացման, դա թրոմբոզների առաջացնում է։ Եվ այսպեսի հասկացողություն կա բժշկության մեջ, կոչվում է Վիրխովի տրիադա, այսինքն պետք է ըստ դրա անհրաժեշտ է 3 կարևոր գործոն թրոմբի առաջացման։ Այդ գործոններից առաջինը անոթի պատի վնասումն է, երկրորդը արյան հոսքի դանդաղումը եւ երրորդը մակարդելության բարձրացում արյան։ Եվ վարիկոս հիվանդության դեպքում փաստորեն մենք արդեն 2 ունենք։ Մենք ունենք վնասված պատ, լայնացած, դեֆորմացված, եւ լայնացած երակներով արյան հոսքի դանդաղում։
Մնում է մի ֆակտորի ավելացում արյան մակարդելության բարձրացում, որ թրոմբա առաջանա։ Այս ամենի մասին ավելի մանրամասը կզրուցենք կարճատև գովազդից։ Անպայման կվերադառնանք եւ կշարունակենք։ Հիշեցնեմ, մեր հյուրերն են իմ բժշկական կենտրոնի նյարդաբան Լինա Զուբալովան և սրտաբան Դիանա Արզումանովան։ Մենք զրուցում ենք առհասարակ և անոթների խնդիրներից և վերջին ստորին Լավ, զրուցում ենք երակների լայնացումից և տրոմբից շատ դեպքերում մարդիկ այսպես կինոներ են պատմում, որ տրաքում է, մարդը մահանում է, արդյոք այդքան լուրջ այդ ամենը և ինչ կարելի է դրել։ Եվ ինչ ակցիաներ ունեք այդ ամենը բուժելու։ Այո, իմ բժշկական կենտրոնը հնարավորություն է ընձեռում ժամանակին ստուգվել և իմ բժշկական կենտրոնում այս պահից հայտարարվում է ակցիա հոդերի, սրտի և անոթների դուպլեքս հետազոտությունը։ Վերջին սերնդի 4D ձևաչափի ուլտրաձայնային սկաների միջոցով կկատարվի 5000 դրամով մեկ շաբաթվա ընթացքում նախապես գրանցվելու դեպքում։ Ընդամենը 5000 դրամ, զանգահարում են, հերթագրվում են և ստուգվում են։ Սա կարծում հիանալի ակցիա է, իսկ հետաքրքիր է ինչ ակցիաներ ունենք կապված հոդացավերի և ողնաշարի։ Ես նախ ուզում եմ նշեմ, որ իմ բժշկական կենտրոնում մենք բազմիցս եթերներ ենք ունենում և խոսում ենք, որ մոտեցումը դիագնոստիկան, հա, կոնկրետ սինդրոմների հետ կապված, օրինակ ցավը, ստորին վերջույթներին, ում դիմի պացիենտը, ինչից սկսի և ինչ անի, հա։ Իմ բժշկական կենտրոնում դա շատ լավ է դրված կդրված, որպեսզի մենք կարողանանք նեղ մասնագետների առաջնային կոնսուլտացիաները պացիենտի հետ անվճար կատարենք և գանք ինչ-որ եզրակացության, որ ուղղությամբ տանենք հետազոտությունը, կլինի թե լաբորատոր հետազոտությունները, թե ինստրումենտալ հետազոտությունը և վերջո ինչ մասնագետը աշխատի կոնկրետ պացիենտի հետ։ Լինում են, որ պրոբլեմները զուգակցված են լինում, լինում են, որ կոնկրետ ինչ-որ մի մասնագետի հետ ակապված, դա հոդաբանն է, դա կինեզիոլոգն է, դա նյարդաբանն է, դա անոթների հետ կապված պաթոլոգիաներով զբաղվող մասնագետն է։ Եվ իհարկե դա շատ կարևոր է պացիենտի համար, ինքը չի ընկնում մի կաբինետից մյուս կաբինետ, կամ եթե նույնիսկ տեղափոխվում է, դա կատարվում է անվճար և ինքը կարողանում է արդեն հետագա իր քայլերը իմանալ և անել։ Բժշկական խորհրդատվություն անվճար կատարվում է, որից հետո արդեն պարզվում է, որ բժիշկը զբաղվի և ինչ հետազոտություններ արվի։ Բժշկուհին ինչպես նշեց, այս շաբաթ մենք ունենանք հոդերի սոնոգրաֆիկ հետազոտությունը և դուպլեքս հետազոտությունը վերջույթների 5000 դրամով, իսկ նեյրոմիոգրաֆիկ հետազոտությունը, որը մեզ կօգնի նյարդային ցավերը ախտորոշելու համար, դա կկատարվի 50% զեղչ։ Նշեմ, որ իհարկե կարևոր է այդ հիվանդները նաև անցնեն կինեզիոլոգի խորհրդատվությունը, որպեսզի հասկանանք պրոբլեմը ողնաշարի հետ ունի կապ թե չունի և համապատասխան հետագա բուժիչ մեթոդները կիրառվի, որտեղ դա կարող է լինի բացի դեղորայքային բուժումից, բուժիչ ֆիզկուլտուրա, դա կարող է լինի պլազմոլիֆտինգ, այսինքն պլազմայի ներարկումներ, որը մենք կիրառում ենք լայնորեն հիմա մեր կլինիկայում և ինքը հնարավորություն է տալիս առանց դեղորայքի օգտագործման պլազմայի ներարկումներով, որը հենց վերցնում ենք հիվանդի արյունը և տեղից ենք ստանում, ներարկել և ունենալ դրական էֆեկտներ։ Եվ նաև կուզենայի նշեի, որ մեր մշտական հերթական ակցիաները դա Վահանաձև Գեղձի սոնոգրաֆիկ հետազոտությունը և ճիճվակրությունը 4-ից 14 տարեկան երեխաների մոտ կկատարվի անվճար, շարունակական և կարող եք դիմել, զանգահարել, գրանցվել 50-50 համարով և մեր հասցնել, արդեն կարծում եմ բոլորը լավ գիտեն, վաշտոց 33 կոտորակ մեկ։ Կարծում եմ սա այն վայրն է և սա այնտեղն է, որ կարելի իսկապես զանգահարել, հերթագրվել և ստանալ բոլոր այն սպառիչ պատասխանները, ինչ կապված է առհասարակ առողջության հետ։ Հոդերի հետ կապված շատ աղջիկներ կան այդ վաղ տարիքից նույնիսկ հագնում են բարձրակրունկներ և շատ դեպքում ասում են և ողնաշարի խնդիր կարող առաջանալ և հոդացավ է, որքանով է դա ճիշտ։ Իհարկե դա ճիշտ է, որպես անընդհատ մեզ մոտ ընդունված է, չէ՞, Սիրուն Երևան և Այլն և ամբողջ օրը բարձրակրունկների, այո, նույնիսկ այդպես, դա իհարկե ճիշտ չէ, դա էլ է բերում և անոթային պաթոլոգիաների և պատճառ է լինում, այսինքն և ցավերի ոտքերում ի վերջո ոտքերի օրվավիճ հոգնում են այդ դիրքով և հետ դրա մասին եմ ասում, որ պետք է հետևել ոտքերին, խնամել և սիրել իրենց։ Նախնապես երիտասարդ տարիքում ավելի կարելի է և որոշ թեթև մարզանքներ և կոնտրաստն է որոշ ինչ-որ տես դուշեր անել և մերսումներ և այլն, որոնք կպահպանեն։ Մենք կարծես խոսում ենք մենք կանանց մասին, ես մի քիչ բան եմ
Վիրավորված եմ, այս տղամարդիկ չեմ ենում, հոդացավ էր, վարիկոզ նա երև այն, հա բարձիքում չենք հակնում, կամ ոչ բոլոն են հակնում, ասկացում։ Եստեցիկ մաս է ավելի շատ ուզեցակ շեշտել։ Իհարկե տեսակ, որ պատճառները շատ բազմազան են ցավերի ոտքերում և կարող են նաև լինել ոչ ոտքերի հետ կապված պատճառներ, հա, այդպես էլ կարող է լինել, օրինակ գոտկային հատվածի ցավերը, որոնք դեպի ոտքեր են ճառագայթում, կարող են լինել փոքր կոնքի խնդիրների ժամանակ և ի վերջո այդտեղ էլ է պետք կատարել սոնոգրաֆիկ հետազոտություն, հայտնաբերել, տեսնել ունենք, թե չէ խնդիր փոքր կոնքի շրջանում։ Եվ ժամանակին դիմելը, ժամանակին գանգատների ներկայացնելը շատ կարևոր է։ Այդ այսում հարցնի, որովհետև շատ դեպքում մարդը պետք է իմանա, որ տարիքից են գլուխ բարձրացնում նման հիվանդությունները և հասկանա, որ թեկուս առանց գանգատ պետք է գալ ստուգվելու։ Այդ որ տարիքից խորտ կտա։ Գիտեք, դա շատ տարբեր է, օրինակ հոդերի հետ կապված հիվանդությունները ռիվմատոլոգիական այդ ասպեկտը հոդաբանների մոտ ավելի երիտասարդ տարիքում կարող են սկսվել և այդ… Այսինքն անկախ ամեն ինչից պետք է անկախ ամեն ինչից պետք է հետևել և դիմել, նամանավանդ եթե կա գանգատներ, նամանավանդ եթե անհանգստությունը, այնքան է, չենք ասի, եթե դուք այդ օրը շատ ֆիզիկական ակտիվություն կատարեցիք և մկանային ցավեր են, դա նորմալ է, այդ դեպքում մկաներում արտադրվում է կատնատուն և ինքը միջև քայքայվի և վերադառնա նորմալ, այդ ցավը կլինի, դա չենք ասում, այդ դեպքում դիմեք բժշկի, բայց երբ որ դա արդեն քրոնիկական բնույթ է կրում և ամեն օր է կրկնվում և հաճախակի է կրկնվում, դա շատ կարևոր է, նամանավանդ եթե ուղեկցվում է այլ սիմպտոմներով, հա, նշեցինք ասենք ցավերը այտուցների հետ, կամ տեղային այտուցներ, կամ ինչ-որ բորբոքային նշաններ և այլ ցավեր, բացի ոտքերի ցավերից։ Կլինիկական լաբորատոր հետազոտություններն են շատ կարևոր, արյան քննումը, հա, արյան ընդհանուր անալիզը, օրինակ, բժշկուհին նշեց նաև մակարդելիության հետ կապված խնդիրների կարևորությունը, որոշել արյան մեջ մակարդելիության այդ ֆակտորները և խոլեստերինը ինչու՞ չէ, որոնք ուղեկցվում են այս դեպքում։ Ոտքերի ցավերից, ակտակոցների, այրոցների դեպքում կարևոր է շաքարի, թմրոցները, իհարկե շաքարի հետ կապված հետազոտություններ կատարել, որովհետև դիաբետը ինքը լինում է կարևոր պատճառներից մեկը ոտքերի թմրածությունների և նաև ցավային սինդրոմների առաջացումների։ Վերջույթների էլ և մասնավորապես, որ խոսում ենք ոտքերի մասին։ Լավ, հիմա շոկ է և ասում են, որ դա առանձին ինչ-որ ռիսկեր է հա բերում վարիկոզների և այնպիսի բան կա։ Այդ զարգացումը հիմնականում ամառային եղանակներին է լինում և այդ դեպքում խորհուրդ են տալիս կոնտրաստ դուշերի օգտագործումը, այսինքն լողանգ ընդունելիս մի փոքր տաք ջրով, մի փոքր սառը ջրով պարբերաբար փոխելով ջրի ջերմաստիճանը լողանգ ընդունել բավականին մարզում է երակների անոթերի պատը և կանխում հետագա լայնացումը։ Եթե տաք և սառը ջրով, եթե իհարկե չտահայտված պաթոլոգիա, տնային պայմաններում որպես խորհուրդ, բայց իհարկե եթե կա բարդությունների զարգացում, արդեն խորը փուլ է, առանց բժշկի խորհրդատվության, առանց համապատասխան բուժման անհնար է։ Ասում են, եթե ալերգիաների դեպքում, ասում են, փոխ է կոթը, ապրեք այլ երկրում և կարող ես, ասենք, օգնի դա քեզ, իսկ անոթների լայնացում, եթե ասենք ավելի ցուրտ երկրում մարդը ապրի, հնարավոր է, եթե ստեղից գնաց ցուրտ երկիր, այնտեղ ավելի լավ զգա իրեն։ Այս հիվանդությունը քրոնիկ է, այնպես չէ, որ հետ կզարգանա ինչ-որ մի փուլում, եթե չբուժվի, չհետևի, դա զարգանալու է, գնալու է, հասնելու է բարդությունների, անկախ որ տեղամասում է ապրում։ Ուղղակի ավելի հով տեղամասում, կարծում եմ, երևի մի փոքր գանգատները ավելի քիչ կլինեն, ոչ արտահայտված, և այդուց այդքան էլ արտահայտված չի լինի, բայց անկախ ամեն ինչից բուժումը արտադիր է ցանկացած փուլում։ Այս հարցում արտագաղթը չի օգնի։ Դե ինչ է, էլի հեռուստատեսողներ, ինչպես տեսնում եք, որպեսի չհասնի բժշկու ասած ամենավերջին ստադիան և արդեն բժիշկները ինչ-որ տեղան կարող լինեն ձեզ օգնելու, ավելի լավ է շատ վաղ ստադիաներում, նույնիսկ ամենափոքրիկ գանգատների դեպքում գնաք, ստուգվեք, դիմեք բժշկի, որովհետև դա է միակ ելքը, որպեսի ճիշտ ուղղությամբ շարժվեք։ Իսկ ձեզ այդ հարցում կօգնի իմա բժշկական կենտրոնը, տեսնում ենք մեր էկրաններին հեռախոսահամարները, ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ կարող եք զանգարել 50 անպայման զանգարեք, հերթագրվեք, որովհետև հերթերը շատ են։ Հատկապես, որ այս շաբաթվա ընթացքում, ինչպես արդեն շեցեք, գործում են ակցիաներ, այնպես որ զանգահարեք, հետևեք ձեզ, հերթագրվեք, բուժվեք և բժշկներ կօգնեն։ Առողջ եղեք, որովհետև ինչքան առողջ մարդ, այնքան երջանիկ կյանք։ Ձեզ շնորհակալ ենք զրույցի համար, իսկ մեր եթեր շարունակում է օրվա դեղատում ժողովրդական խորհուրդները։
Մենք շարունակում ենք խոսել օգտակարի մասին եւ այս անգամ էլ օգտակարներից առանձնացրել ենք կաղամբը բոլոր բացահայտումները այս պահին Մարիամ Վահանյանի օգնությամբ։ Բարևձեցի Տիկին Վահանյան։ Բարևձեցի։ Կաղամբը, որը արկա կարող է լինել մեր սեղանին տարին 12 ամիս, սակայն ամռանը էլ ավելի շատ աղցանների տեսքով հիմնականում, ինչի է օգտակար հատկապես թարմ վիճակով կաղամբ ուտել։ Նախ վիտամինների հզոր պաշար, այնտեղ կալիում, կալցիում, վիտամիններ, և կարելի է ասել այն շատ օգտակար է նրանով, որ արագ մարսվում է աղեստամոքսային տրակտի կողմից, և բացի այդ կա մեծ քանակությամբ բջջանյութ, որը խթանում է աղիների աշխատանքը և օրգանիզմից հեռացնում է թույներն ու խարամները, և բացի այդ, եթե մենք օգտագործում ենք հենց այսպես կաղամբի հյութը, ապա ամեն առավոտ 50 գրամ, և հետո անպայման կարելի է խառնել 50 գրամ ջուր, որպեսզի ավելի հեշտ լինի խմելը, ապա այդ օրը կարելի է ասել ամբողջ աղեստամոքսային տրակտը այնքան լավ կգործի, այնքան լավ կմաքրի, այսինքն օրգանիզմը մաքրվում է, մաքրող հատկանիշ ունի։ Բացի այդ, կաղամբը նաև դիետոլոգների կողմից է շատ ընդունված բանջարեղեն համարվում, ինչու, որովհետև նպաստում է, որ օրգանիզմը լավ մաքրվի, աղեստամոքսային տրակտը, և բացի այդ սիրտանոթային համակարգը կա մեծ քանակությամբ կալիում, որը նպաստում է, որ օրգանիզմից հեռանա ավելորդ ջուրը, եթե միրգ կամ որևիցե մի բանջարեղին կա, որ պահում է, ապա այստեղ հակառակը, այն հեռացնում է ջրերը օրգանիզմից ավելորդ և թույլ չի տալի, որ արյան ճռճումը բարձրանա, սիրտանոթային համակարգը վատ աշխատի։ Եվ ի վերջո ուզում եմ ավելի ակցենտ դնել նրա վրա, որ երբ ուզում ես նիհարել, ապա սննդակարգի մեջ, եթե կաղամբի աղցան է, ապա այն նպաստում է ավելի արագ նիհարելուն, ինչու, որովհետև կաղամբի 100 գրամը ունի ընդամենը 42 կիլոկալորիա, և սա նպաստում է նրան, որ շատ հեշտությամբ և մարսվում է, և կալորիականությունը ցածր է, և եթե ամբողջ օրը ուտենք մենք կաղամբ, ապա այն հագեցնում է նաև քաղցը, մենք հեշտությամբ կարող ենք ձերբազատվել ավելորդ քաշին։ Էլ չեմ ասում, եթե կաղամբ ամբողջ օրը ուտենք, ընդհանրապես 150-ից 200 գրամ 5 անգամ, ապա ես վստահեցնում եմ, անպայման մենք կնիհարենք։ Տիկին Վահանյան, ցողունը ուտելի է կաղամբի այս հատվածը։ Իհարկե, և արմատը, և ցողունը, և անգամ տերևը, եթե անգամ մենք հողամասում ենք գտնվում հենց կաղամբի թփի մոտ, այն թուփը, որը որ դեպի հողն է թեքված, այդ թուփը վերցնելով դնում ենք մենք վերքի վրա, կամ որևիցե մի գլխացավ, եթե գլխացավ է լինում, դնում ենք ճակատին, ընդհանրապես 10-15 րոպե հետո հանում է գլխացավը, ունի հակաբորբոքային հատկություն, ինչու հաճախ երբ ֆուրունկուլ է լինում կամ թարախային որևիցե մի բշտիկ է լինում մեր մարմնի վրա, այդ ժամանակ մեր տատիկ-պապիկները ինչ էին անում, ընդհանրապես վերցնում էին կաղամբի տերևը, կամ մի քիչ թրջում էին ու դնում էին այդ վերքի վրա ու ֆիքսում, այն մի քանի ժամանակ անելուց հետո, օրը մի քանի անգամ փոխելուց հետո բշտիկը դուրս էր գալի, թարախային պարունակությունը դուրս էր գալի, և իհարկե բուժվում էր, մաքրվում էր, և ամոթների համար է շատ լավ, որովհետև կա վիտամին C, որովհետև կա K, որովհետև կա B խմբի վիտամիններ, և ուզում եմ ասել, այն որ վիտամին C-ն բոլորը դա գիտեն, որ չափից ավելի առողջավոր է սիրտանոթային համակարգի համար, պետք է ուտել կաղամբ, և ընդհանրապես կաղամբի հետ կարելի է խառնել և պոմիդոր լոլիկ, և վարունգ, և կանաչիներ, ամբողջ իրա հետ խառնելով։ Վիտամինային հարուստ զինանոց մեր օրգանիզմի համար։ Եվ մեր վիտամիններային պաշարը մենք լրիվ հզորացնում ենք, որպեսզի ձմեռը մենք ավելի լավ անցկացնենք։ Շնորհակալություն, հետևեք մեզ նաև օնլայն հարթակում, իսկ եթե ունեք հարցեր կամ առաջարկություններ, ապա կարող եք ուղարկել մեր էլեկտրոնային հասցեին։
Դե ինչ սիրելի հեռուստատողներ, հետևեք ձեր առողջությանը, դա շատ կարևոր է, իսկ մեր եթերում առողջ գովազդ է։ Հա, գովազդ է, հա։ Տեղափոխվենք հեռավոր Իսլանդիա, այդ երկրի ամենահայտնի մարդը Բյորքն է, Յեքչյունի Բյորքը։ Յեքչյունի Instagram-ում ունի 410 000 հետևորդ, իսկ 80 000-ով ավել է, քան թե Իսլանդիայի ողջ բնակչություն։ Պատկերացնում եք, դրա համար էլ այդպես է նա առաջին տեղում է։ Այդ երկիրը ունի մշտական բանակ, Forbes-ի վարկածով իսլանդացիները զբաղեցնում են ամենախաղաղասեր ազգերի տասնյակի առաջին հորիզոնականը։ Բախտ եմ ասել, հայ բախտ, հենց դե պիտի ծնվենք։ Իսլանդիայի ոստիկանները զենք չեն կրում, քանի որ երկրում հանցագործություններ գրեթե տեղի չեն ունենում։ Մինչև 1985-ին թիվը Իսլանդիայում մարգելված էր գարեջուրը։ Այո, իսկ 2010 թվականից այնտեղ արգելված են գիշերային այնակումները, որտեղ մերկա պարը ցուցադրվում։ Էլ ինչ գիշերային ակումբ է պետք։ Շատ պարկես մարդիկ են, ի՞նչ է։ Հանցագործներ չեն լինում, բանակ չունեն, մերկա պար չկա։ Բյորքից բացի բան չեն ունեցում, վերջ։ Այդ երկրի ցուրտ եղանակի մասին լեգենդներ են հյուսվում, մինչդեռ ձմռան ամիսներին ջերմաչափի ամենացածր ցուցանիշը -4 ներս ցելսիուսի։ Այսինքն այնտեղ ավելի շատ ամառ չի լինում, ոչ թե ձմեռը խստաշունչ է։ Եվս մեկ փաստ, որը նախանձելի կթվա ամառային անակնկալներից դժգոհողներին Իսլանդիայում չկան մոծակներ, առհասարակ, ես ինչի անալի տեղ Իսլանդիա։ Ինձ մոծակները չեն գցում, ես հեչ։ Իսկ ինձ աննկարագրելի կգցեմ։ Որ դու քաղցես Անայջան, իզման դարը կորիչ չես։ Ես կցանկանայի դարը լինել, այժմ կդիտենք տեսանյութը մեր շոկ իրականության մասին, ամառային շոկ։ Օխայ։ Բաց պատուհաններ, շատ մոծակներ, մինչև կեսգիշեր Բաքում նստած կանայք եւ իհարկե նարդի խաղացող պապիկներ։ Ամառ է, տարվա այն եղանակը, երբ ինչքան բարձրանում է ջերմաստիճանը, այնքան կարճանում են աղջիկների զգեստները, ու նաեւ բարձրանում տղաների տրամադրությունը։ Ամառը լավանալնա, որ կարանք ազատ հանգստանանք, էլ դաշտանենք։ Կարող են գնանք հանգստանանք ծովով։ Մեկնենք ուրիշ երկիրներ։ Արծաթուրքերի համար։ Սա տարվա այն եղանակն է, երբ էլեկտրաէներգիայի հոսանք չի չենք ծախսում, բայց փոխարենը շատ ենք ծախսում ջրի համար, երբ ամեն օր ավելի դժվար է աշխատանքի գնալը, քանի որ միտքը անընդհատ ձգտում է քաղաքի դուրս։ Չեմ դիմանում։ Բաբշո չենք դիմանում։ Իպաս դիմանում ենք։ Ուր ենք խոր։ Սառը։ Հեսա պայքարում ենք։ Մարոժնի ուտելու։ Շոկա, բայց հաստատ ֆուտբոլի համար լավ է։ Շոկի լավն է լինա, որ էսը ջրոցի է լինելու։ Սա տարվա այն եղանակն է, երբ խոսակցության հիմնական թեման արցակուրտն է եւ ծովափը։ Հիմնական ուտեստը՝ հաց, պանիր, պոմիդորը։ Հիմնական զբաղմունքը՝ պաղպաղակը, լիմոնադն ու ձմերուկը։ Հիմնական ժամանցը՝ անվաճը, մուշկը, հեծանիվն ու քաղաքում զբոսանքը։ Իսկ հիմնական բողոքի թեման, դե իհարկե, շոկը, որին անմիջապես հաջորդում է ավելի լավ է ամռան շոկը, քան ձմռան ցուրտը։ Այնպես որ վայելենք, քանի դեռ հնարավոր է։ Ես սիրում եմ ամառը։ Իրինա Մկրտչյան, Արթուր Մկրտչյան, Արավոտը Շանթում։ Դե իհարկե շոկ ավել, լավ է քան թե ցուրտը, դե գոնե գազի փող այդքան չենք տալիս։ Դե ինչ անտանելի շոկն արդեն սկսվել է եւ ժամանակն է պահարաններից դուրս բերել հովհարները։ Այսօր դրանք միայն զովանալու համար են օգտագործվում, մինչդեռ անցած հարյուրամյակում գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին օգնում էին թաքցնել զգացմունքները եւ խոսել առանց բարերի։ Այո, այսպես։ Հովհարների մի ողջ լեզու ունեն ճապոնացիները, նրանք ամեն մի հովարի ամեն մի շարժում ինչ-որ բան է նշանակում։ Նշանակում բաց այդ են հովհարային խոսակցության գաղտնի լեզուն։ Հնում եթե կինը հովհարը թափահարում էր ձաղ ձեռքով, նշանակում է նրա սիրտը զբաղված է։ Աջ ձեռքում փակ հովհարը դեպի սիրտը տարած կանայք կարողանում էին այդ կերպ առանց բարերի ասել՝ ես քեզ սիրում եմ։ Եթե հովհարը ցալում էր ու տալիս էր դիմացի գլխին, ուրեմն արդեն զզվացրել է։ Դա հայկական հովհարի դեպքն է։ Իսկ եթե բաց հովհարով գեղեցկուհին կարծես պատահական այդ աքսեսուարը տանում էր դեպի ականջ, նշանակում էր մեզ հետևում են, զգույշ եղի, բայց ես քեզ սիրում եմ։ Դե ինչ առաջին հովարները Եվրոպայում հայտնվել էին Չինաստանից ու Ճապոնիայից, սկզնական շրջանում դրանք իրավունք ունեին գրել միայն թագավորական ընտանիքների անդամները եւ ծառայում էին որպես կարգավիճակի խորհրդանիշ։ Իմեզ մոտ հովարը ծառայում սա, այսպես հովարը կայո։ Ամեն ինչ կարող է ծառայել հովար։ Ժամանակի ընթացքում փողոսկրից ու թանկարժեք քարերից պատրաստված հովարներին եկան փոխանցելու սովորական մահկանացուների համար ստեղծված փետրե օրինակներից։ Մենք տետրոպոկում էինք էջը եւ այսպես ինքնուն հովար էինք սարքում։ Այդ
Սերգեյ ջան, սովորեցնեմ։ Ժամանակի ընթացքում այդ աքսեսուարը կորցրել է իր նշանակությունը, քանի որ մեր օրերում գեղեցիկ սեռի ներկայացուցիչները նախկինի պես պարտավոր չեն հասարակության առաջ թաքցնել զգացումներն ու մտքերը։ Հովհաննեին օգնության եկան օթորակիչները, այո, կանդիցիոներ ասածները, որոնք որ թոքերի բորբոքում է ստանում հետո։ Դե ինչ, այսօրվա ամառային աքսեսուարների մեջ առավել կարևոր է արևային ակնոցը, որին էլ անդրադարձել է մեր հաջորդ տեսանյութը։ Այ արևային ակնոցը տակ կարելի է զգացմունքները թաքցնել հաստատ։ Երբեք չգիտես թե ուր անայում, բա։ Գնացինք։ Բնավ կարևոր չէ, թե որքան հետաքրքիր է ձեր ընթերցած գիրքը։ Եթե արևի տակ եք 40 րոպե շարունակ այնել առանց արևապաշտպան ակնոցի, ապա իմացեք, որ դա հավասարազոր է 2 ժամ շարունակ հեռուստացույց դիտելուն։ Պատկերացրեք սրանով, որքան եք վնասում ձեր աչքերը, իսկ եթե ձեր խնդիրը մինչ օրս եղել է արևային ակնոցի ճիշտ ընտրությունը, այսօր մենք կլուծենք այն։ Ինչպես ընտրել ճիշտ ակնոց, որը կպաշտպանի մեր աչքերը, միաժամանակ կսազի մեզ ու կշեշտի մեր անհատականությունը։ Սկսենք սկզբից, ակնոցի հարմարավետությունից։ Երբ որ ակնոցը նստում է քթի վրա, պետք է օդի մեջ չլինի։ Պոչերի կորությունը դեպի ականջի հետև պետք է շատ ճիշտ լինի։ Այնպես պետք է արևային ակնոցը ընտրեմ, որ ոչ մի տեսակի ճնշում չգործադրի, որովհետև եթե թեթև ճնշում գործադրի ականջի հետևի հատվածներում 10 րոպե հետո տվյալ անձնավորությունը կունենա գլխացավեր։ Արևային ակնոցը պետք է այնպես կրեք, որ դեմքի վրա բավականին ճիշտ նստի։ Այսինքն, քթի հատվածում պետք է ակնոցը այնպիսի տեսք ունենա, որ այնպես նստի, որ աչքերը լինեն հորիզոնում։ Շատ-շատերը սովորություն ունեն արևային ակնոցները դնելու քթի ծայրին, այդպես արևի ճառագայթներից ձեզ արևային ակնոցը ոչ մի կերպ չի պաշտպանի։ Ինչի համար, որովհետև ճառագայթները թափանցում են վերևի հատվածից։ Ձևը, չափը, ապակիների գույնը, բոլոր տեսանելի ու չերևացող մանրուքները ակնոցների հարցում բավական է կողմնորոշվել մեկ անգամ, քանի որ անկախ նորաձևության փոփոխվող կանոններից կան ակնոցներ, որոնք ստեղծվել են հենց ձեր դեմքի համար։ Գոյություն ունի դեմքի ֆորմաների 5 տեսակ՝ օվալ, կլոր, քառակուսի, եռանկյունի և սրտաձև։ Օվալաձև դեմքերին համապատասխանում են կլոր ֆորմաները դեմքի երկարությունը կտրելու համար։ Քառակուսի դեմքին համապատասխանում են ավիատոր ֆորմայի ակնոցները։ Սրտաձև դիմագծերին համապատասխանում են քառակուսի շրջանակները։ Եռանկյունի դիմագծերին օվալաձև արևային ակնոցները։ Իրականում քթի կառուցվածքը շատ մեծ նշանակություն ունի ակնոցը ճիշտ նստելու, ճիշտ ընտրելու համար։ Երբ որ միջնապատը ծռված է լինում, երբ որ քիթը մի քիչ մեծ է լինում, բնականաբար սիրուն ակնոցն էլ դեմքի վրա մի քիչ ճիշտ չի նստում ու հետևաբար հաճախորդը արդեն սկսում է բողոքել։ Ոչ թե արևից, այլ ձյունե քամիներից պաշտպանվելու համար հյուսիսաբնակ էսկիմոսներն իրենց ձեռքով ստեղծեցին առաջին պաշտպանիչ ակնոցները՝ փայտից կամ էլ ամենատարբեր կենդանիների, օրինակ մամոնտի ոսկրերից պատրաստված ակնոցն օգտում էր էսկիմոսներին ցուրտ պայմաններում որսի գնալ։ Դե իսկ 19-րդ դարում սկսվեց արևային ակնոցի առաջին փոքրիկ արտադրությունը, միայն թե խիստ ռազմական նպատակներով։ Բանն այն է, որ Նապոլեոն կայսրը պատրաստվում էր արշավել Եգիպտոս, իսկ նրա զորքին պետք էր ինչ-որ կերպ պաշտպանվել եգիպտական կիզիչ արևից։ Այդպես 19-րդ դարից սկսած արևային ակնոցները կատարելագործվեցին, թեպետ սկզբում բավական թանկարժ էին, և ոչ բոլորը կարող էին իրենց թույլ տալ զմրուխտից կամ սուտակից պատրաստված ակնոցներ գրել։ Հետո եկավ 20-րդ դարը, գիտատեխնիկական հեղափոխություն ու ապակու լայնածավալ արտադրությունն ավելի հասանելի դարձրեցին արևային ակնոցների կիրառումը, բայց ժամանակակից արևապաշտպան ակնոցի պատմությունը սկսվեց միայն 1936 թվականից, երբ ամերիկացի գիտնական Էդվին Լենդը հայտնագործեց հատուկ ֆիլտր, որը դրվում էր ոսպնյակների ներսում և պաշտպանում մեր աչքերը ուլտրամանուչակագույն ճառագայթներից, իսկ նորաձևության մեջ ակնոցների դերի բարձրացման գործում իրան փոխարինելի դերը խաղաց անկրկների կոկոշանելը, ստեղծելով ավիատոր տեսակի ակնոցը, որը մինչ օրս չի կորցնում միլիարդիականությունը։ Աշխարհում ամենաշատ վաճառվող մոդելներից մեկն է ավիատորը, որը որ սազում է մարդկանց 80-90%-ին։ Այս տարվա տրենդի մեջ է նաև հայլային ակնոցները տարբեր գույների և ոճերի։ Շատ ճիշտ կլինի, եթե կրեն կանաչ գույնի ոսպնյակներով ակնոցներ, որովհետև մաքսիմալ հանգիստ են լինում աչքերը, լարվածությունը ամբողջ թուլանում է, եթե անգամ աչքի ճնշում ունեն, աչքի ճնշումն էլ
ժամանակի ընթացքում հանգստանում է, իջնում է, այդ կանաչ գույնը թույլ է տալիս մաքսիմալ հանգիստ լինի աչքին։ Համաշխարային աստղերից շատերի կերպարն այս փոքրիկ, բայց կարևոր աքսեսուարը լրացրել է իր բաժին գրավչությամբ ու խորհրդավորությամբ, այնպես որ այն կարող է դառնալ նաև ձեր անհատականության վերջին կարևոր լրացումը։ Ինչպես ասում է հայտնի ասացվածքը, եթե ակնոցը լավ է ընտրված, միշտ ցանկություն կա տեսնելու, թե ինչ կա դրա հետևում։ Մելի Մովսիսյան, Արթուր Մկրտչյան, Առավոտաշնթում։ Այս օրերին սկսած հուլիսի 1-ից Հայաստանում անցկացվում է ուրուգվայական ֆիլմերի փառատոնը։ Իդեպ ուրուգվայը այն երկինն է, որ առաջին անգամ ընդունել է հայոց ցեղասպանությունը։ Դա կապչուն է, ուղղակի։ Այս փառատոնը կշարունակվի մինչև ամսի 7-ը։ Փառատոնի գլխավոր նպատակն է ներկայացնել ուրուգվայական կինոյի առանձնահատկությունը վավերագրական գեղարվեստական ֆիլմերի ընտրանի օգնությամբ։ Դրանք բոլորն ըստ կազմակերպիչների արտացոլում են ուրուգվայի ոգին։ Իսկապես դաշատ կարևոր է, պետք է ուղակի այցելել, մասնակցել փառատոնին եւ դիտել ուրուգվայական ֆիլմերը։ Տարբեր մշակույթների, այսպես ասած, անցալումը նաեւ շատ հետաքրքրացնի մեր կյանքը սիրելներս։ Ինչպես ասել է Սոկրատեսը, գոհացեք ներկայով, բայց ձգտեք լավագույնին։ Մենք այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, հուսանք երկու շաբթին անցավ ավելի հեշտ, եւ ավելի հեշտ քան թե կարող էր անցնել։ Մեզ համար էլ ճիշտ ասած շատ հաճելի էր ձեզ հետ հանդիպել, սիրելներս, արդեն թեյը սուրճը պրծել եք, կարող եք վեճը հավաքել, գնալ գործի, վերջ, եթե ցանկանում եք ձեզ ուրախ եւ ժպիտով լի աշխատանքային շաբաթ եւ որոշեք վերջապես ուրեք գնալու հանգստանալու անկախ դրամապանակի փառատոնից։ Այդ դրամասին մենք կխոսենք արդեն վաղը, ցտեսություն։ Գնանք վաղը, հաջողություն։ Ինչ վաղը։